Բարի երեկո, եթերում Սուրանկյունն է, որի ուժը արդարությունն է, որովհետև արդարությունն առանց ուժի անօգնական է, իսկ ուժն առանց արդարության բռնակալ։ Սուրանկյան հատուկ դեպքեր նախագծում ներկայացված է, հանցավոր խմբավորում է, որը հարստություն է դիզում ուրիշների ազնիվ աշխատանքի հաշվին։ Ու եթե դրանում առանցքային դերակատարում են ունենում պետական պաշտոնյաները, առավել ևս արդարադատության սպասավորները, ապա արդարություն ակնկալելը զուր հույսեր շարքից է։ Հուսանք, որ պատկան մարմինները մեկ անգամ ևս կվերանային այս գործը եւ կտան արդարացի լուծում։ Իդեպ, ունենք նման իրավիճակներում հայտնված շատ համաքաղաքացիներ եւ մեկ որոշումը կարող է նախադեպային լինել բոլորի համար, իհարկե, բարի կամքի դեպքում։ Անավարտ շենքեր, մշակույթի տներ, մանկապարտեզներ ու հասարակական նշանակության այլ կառույցներ կան բոլոր մարզերում։ Դրանց շինարարությունը սկսվել է խորհրդային տարիներին ու սովետների փլուզումից հետո կիսատ մնացել։ Հետևանքն էլ այն է, որ մարդիկ մնացել են դրսում, շատ գյուղեր զրկվել են մշակույթի տուն ունենալու հնարավորությունից։ Անկախության առաջին տարիներին նման շենքերի շինարարությունը կոնսերվացնում էին։ Ասել է, թե շենքի պահպանման, շահագործման ժամկետի երկարացման ուղղությամբ կանխարգելիչ միջոցառումներ էին ձեռնարկում, այն էլ տարին մի անգամ։ Դա իհարկե թանկ հաճույք էր, բայց հույս կար, որ շինարարությունը հնարավոր կլիներ ավարտել թեկուզ տարիներ անց, երբ փող լիներ։ Սակայն վերջին տասնամյակում պահպանման աշխատանքները դադարեցվել են, կիսավարտ բնակֆոնդն ու այլ կառույցների պատերը քայքայվում են, մեռնում են դրանք ավարտված տեսնելու հույսերը։ Հասկանալի է, մարզերում բնակավայրերի բյուջեներն այնքան հարուստ չեն, որ այդ աշխատանքները սեփական միջոցներով իրականացնեն։ Օրերս մեզ զանգահարել էին Արարատ քաղաքից, որի կենտրոնում երկու կիսակառույցների բնակիչները արդեն 3 տասնամյակ սպասում են Բաղձալի բնակարանամուտի։ Մարդիկ չեն կարողանում պարզել, թե երբ կկառուցվեն շենքերը, չեն կարողանում ֆինանսական փոխհատուցում ստանալ։ Խնդիրն այն է, որ խորհրդային տարիներին գումարային փոխհատուցման պարտավորություն պետությունը չէր ստանձնում։ Պարտավորվում էին կորցրած բնակ մակերեսի փոխարեն մարդկանց բնակարանով ապահովել։ Այսօր տեղական ինքնակառավարման մարմինները վկայակոչելով այդ հանգամանքը հրաժարվում են ֆինանսապես օգնել։ Որոշեցին անդրադառնալ բոլոր մարզերին բնորոշ խնդրին եւ հասկանալ, ի վերջո, որ կառույցն է որոշում, կֆինանսավորվի շինարարությունը, թե ոչ։ Հարցերի պատասխանը Շուշանիկ Միրզոյանի տնավերների եւ փափուկ բարձի մասին տեսանյութում։ 25 տարվա մեջ այսպես մի կամ մենք պատասխաններ ունենք քաղաքապետարանի անցյալ տարվանից դիմել եմ Աբրիկ Բաբայանի պատասխանը էսի վարչակազմից կառավարության աշխատակազմից էսի Գրիգորյանին Արամայց Գրիգորյանը որ դարձավ մարզպետ չբարեհաճեցին պատասխանեն իսկ քաղաքաշինության նախարարը ասում է չափականակներ չկան բայց չափականակները ով պիտի դնի կարող է ես պետք է դնեմ Արարատ քաղաքի Շահումյան 20 շենքի նախկին բնակիչները մատնանշում են այն պետական կառույցները որոնց դիմել են իրենց խնդրով վթարային այդ շենքը քանդել են դեռևս 1989 թվականին ու պայմանագրով պարտավորվել մարդկանց բնակարանով ապահովել նույն տեղում կառուցվելիք շենքում 25 տարի առաջ քանդված շենքը ոչ մի փոխհատուցում չեն տվել ոչ մեկին ոչ մի բանով չեն ապահովել Միջև հիմա չեն տալի շենքերը քանդել են անորոշ կանգնած է ոչ սարքում են ոչ տիրապետող կա ոչ էլ ժողովրդի մասին մտածող Նախքան նորի շահագործումը բնակիչների մի մասին տեղավորել են հանրակացարանում մյուսներին առաջարկել տուն վարձել 26 տարվա ընթացքում ոչ համայնքային ոչ տարածքային կառավարման մարմինները մարդկանց որևէ կերպ չեն աջակցել նախկին քաղաքգործկոմի հետ կնքված պայմանագրով փոխհատուցման կամ ֆինանսական աջակցության հարցերը չեն կարգավորվել պետության միակ պարտավորությունն է եղել նույն տեղում նոր շենքի կառուցումն ու բնակարանների բաշխումը։ Տեղական ինքնակառավարման համակարգի ներդրումից հետո Արարատում 4 քաղաքապետ է փոխվել ու ոչ մեկից մի կարգին պատասխան չենք լսել բողոքում էին մարդիկ։ Էս էլ նոր քաղաքապետ։ Ոչ մի բան չի ասել։ Քաղաքապետը իրավունք ունի մինչև իր աթոռին նստելը մի հատ քաղաքով շրջի ոտքով։ Տենա ինչ է կատարվում իր քաղաքում նոր է իր տեղը նստի։ Մեղք ենք, չէ՞, ինչքան մնալ։ Վարձով ենք ապրում, բարեկամի տուն ենք ապրում։ 26 տարի տնից տուն տեղափոխվել, հեշտ է էդի։ Տալիս են տան վարձը։ Չէ, հատուցում են։ Չէ, ով հատուցի, ինչ հատուցում, ոչ մի հատուցում չէ։ Ձեր հաշվին ինչքան վարձ եք տալիս։ Դե 20000։ Աշխատում եմ 40000 աշխատավարձով 35000 վարձ եմ տալիս։ Տունը հաշվանդամ երեխա ունեմ։ 25 տարի քուչեկին եմ, ով է մտածում դրա մասին։ Նայեք այն անկյունը, որ բոնժանոց են դարձրել։ Նայեք։ Բարագուրին նայեք բոնժանոց են դարձրել։ Վիճակն առ այսօր անորոշ է։ Պետական համապատասխան կառույցներին ուղղված բազում նամակների ու բողոքների պատասխաններից հասկանալի է միայն, որ 2010 թվականին պետբյուջեում Շահումյան 20 շենքի շինարարության նպատակով գումար է նախատեսվել։ Սակայն քաղաքաշինության նախարարության ծախսային հոդվածում փոփոխությունների պատճառով տեղ չի հասել։ Սոցիալապես ծանր վիճակում գտնվող ընտանիքներին խոստացել են բնակարանով ապահովել հարևանությամբ կառուցվելիք մեկ այլ շենքում։ Ի դեպ, դրա տեղում եւս վթարային շենք է եղել։
Բնակիչների մի մասին խոստացել էին բնակարանով ապահովել այս մի շենքում։ Այն եւս կիսակառույց է, չնայած հանուն ճշմարտության պետք է ասել, որ դրա երկու մուտքերը արդեն պատրաստ են եւ տրվել են լրիվ ուրիշ մարդկանց։ Անավարտ շենքի շինարարությունը կատարվում է միայն պետբյուջեի միջոցներով։ Համայնքային բյուջեով նման մեծածավալ աշխատանքներ իրականացնելը հնարավոր չէ, թեև ֆինանսական նորմալ պայմաններում մարդիկ հենց համայնքապետարանների ղեկավարներից պետք է բնակարան պահանջեին, թեկուզ այն պատճառով, որ Արարատի քաղաքապետարանը քաղգործկոմի իրավահաջորդն է։ Իրականությունը պարզելու համար բնակիչների հետ քաղաքապետարան գնացինք։ Համայնքի ղեկավարը հրաժարվեց շինարարության ավարտի որևէ երաշխիք տալ։ Հարկից կարող եք գնել, երբ որ շենքերը ստարտվել, վերակառուցվել, այն ժամանակ դուք ձեր պայմանագրով յուրաքանչյուրը ձեր բնակարանը ունեք։ Երբ Այս սարքերը արդեն 25 տարի նշում այս պապկերը 25 տարի պատասխաններ։ Ես որ ասեմ 5 տարի հետո այդ շենքերը կառուցվելու են։ Ուրեմն վեր պետք է դիմեք։ Այդ ես չեմ ասում ճանապարհը։ Ես կստեյում Հրաժարվեց նաև բնակարանի վարձակալության գումարը փոխհատուցելուց։ Բնակիչների հետ պայմանագրում նման կետ, իսկ քաղաքի բյուջեում այդքան գումար չկա, ասաց մեզ։ Եթե բնակչությանը շենքով չեն բավարարել, չեն ապահովել, ուրեմն թող բնակչությանը տային այն գումարը, որ այդ գումարով նրանք կարողանային մի որևիցե տեղ շենք գնել ապրել։ Թող մեր բարձերը քաղաքապետարանն, մարզպետարանով, թող հոգան։ Այսի բան չեն կարող ունենալ։ Ես ունեմ որոշակի գումարը սոցիալապես առապով ընտանիքներին մենք օգնություն ցուցաբերում։ Մենք գիշեր ցերեկ մեր լույսը վառում ենք։ Ամիսը 40,000 ես լույսի փողը, ով է տալու այդ փողը։ Որտեղ իստամ, եթե լույսը անջատեմ, տանաֆարին մեկին չի տենամ։ Բնակիչները թող գան, դիմում գրեն, դիմումների հիման վրա, որպես համապահով ընտանիքի իրականություն կստանան։ Արարատի քաղաքապետարանում ու մարզպետարանում վստահեցնում են, թե քաղաքաշինության նախարարություն խնդրի մասին բազմիցս ահազանգել են, բայց լուծման ուղղությամբ որևէ քայլ չի ձեռնարկվել։ Ավելին, նշում են, թե կիսակառույցներ կան ոչ միայն Արարատում ու Արտաշատում, այլև Հայաստանի բոլոր քաղաքներում ու ավաններում։ Անուշադրության ու պահպանման աշխատանքներ չկատարելու պատճառով դրանք քայքայվում են։ Այնինչ կարող էին կառուցվել բավականին բարելավելով բնակապահովման վիճակը։ Բայց դրա համար եւս գումար չկա։ Մարզպետարանում ենթադրում են, որ Շահումյան 20 շենքն առ այսօր կիսակառույց է նույն պատճառով։ Շինարարությունը ավարտելու համար ավելի քան 1 միլիարդ դրամ է հարկավոր։ Շահումյան 20 շենքի ճակատագիրը ես չեմ կարող պատասխանել։ Երկու միջնաժամկետ ծախսային ծրագիր, 2 տարի անընդմեջ մենք ներկայացնում ենք։ Ու այդ ներկայացնելու ենք այնքան, մինչև որ լուծում գտնի։ Ցեմենտի գործարանը մերն է։ Ցեմենտը կա, ամեն ինչ կա։ Թող բերեն, մի քարնան մնում առնելը բերելը։ Նախահաշվային գումարը մոտավորապես 1 միլիարդ 700։ Քաղաքաշինության նախարարությունում եւս հստակ պատասխանից խուսափում են։ Մարդկանց հասցեագրված պաշտոնական նամակում նշվում է միայն, որ այս տարի շենքի շինարարության ավարտը չի ֆինանսավորվելու։ Պատասխանից մարզում բնականաբար դժգոհ են։ Նշում են, թե շուտով նախարարություն հայտ են ներկայացնելու թե այս, թե մարզի այլ բնակավայրերում կիսավարտ մի քանի այլ շենքերի շինարարությունը ֆինանսավորելու համար։ Սակայն վստահ չեն, թե հայտը կարտացոլվի հաջորդ տարվա պետբյուջեում։ Կիսավարտի շինարարության նպատակով գումար հատկացնելուն կողմ պետք է արտահայտվեն ոչ միայն քաղաքաշինության, այլև ֆինանսների նախարարություններն ու ազգային ժողովը։ Շուշանիկ Միրզոյան, Զոհրաբ Քարամյան, Սուրանկյուն։ Սննդամթերքի որակին դրա նկատմամբ վերահսկողության օրենսդրության պահանջներին քանիցս անդրադարձել ենք։ Ցավոք, նորից ենք անդրադառնում եւ կոնկրետ օրինակներով։ Մայիսի սկզբից մեր խմբագրությունը սննդի հետ կապված ահազանգեր է ստանում։ Նախ քաղաքացիներից մեկը հուզված պատմում էր, որ քաղցր ձողիկներ է գնել ու քիչ անց ստիպված է եղել երեխային խեղդվելուց փրկել։ Թե ինչ է տեղի ունեցել կպատմենք տեսանյութում, իսկ հիմա հաջորդ դեպքի մասին։ Հրազդանցի Սյուզաննա Պետրոսյանն ապխտացավ է գնել։ Երեխաներն ուտելուց նկատել են, որ դրանում ճիճուներ ու որդեր են վխտում։ Մեր հայրենակիցը կարծում է, որ եթե այսօր իր հետ է նման դեպք պատահել, վաղը կարող է մեկ ուրիշ հայտնվի սարսափելի այդ վիճակում, ուստի ցանկանում է, որ մեղավորները պատժվեն։ Եվ վերջապես զավեշտալի մեկ այլ դեպքի մասին։ Մեր թղթակիցը մայիսի 9-ին քաղցրավենիք է գնել եւ նկատել, որ մագնշված է մայիսի 10-ով։ Այս փաստերը մեկ բան է վկայում։ Սննդի որակը, օրենսդրության պահանջները անհրաժեշտ մակարդակով չեն վերահսկվում։ Ավելին, շրջանցվում է ոլորտը կարգավորող օրենսդրությունը, քանի որ նման դեպքերում սննդի անվտանգության ծառայության պաշտոնյայի հավաստմամբ սննդամթերքը տվյալ նորմն ուղղակի հանվում է վաճառքից, այսինքն հաջորդ օրը կրկին կարող է հայտնվել վաճառասեղանին։ Նոր կառավարությունն օրենսդրական փոփոխություններից զատ թերևս ավելացնի սննդամթերքի անվտանգության պետական ծառայության աշխատակիցների թիվը, այլապես հազարավոր արտադրողների հնարավոր չի լինի լիարժեք վերահսկել։ Այժմ Սոնա Դանիելյանի «Վաղն արտադրենք, այսօր ուտենք»
Տեսանյութը։ Խանութ մտնելուց առաջ ամենայն դեպս ապահովագրեք ձեր կյանքը, ինչ իմանաք, թե ձեր գնած սննդամթերքն ինչ գլխացավանք կարող է պատճառել։ Այս կեքսերն արտադրված են վաղը, այսինքն եթե հավատանք փաթեթավորման վրա առկա մագնիշմանը, սրանք այսօր դեռ գոյություն չունեն։ Զավեշտալի իրավիճակի ականատես եղանք մայիսի 9-ին Երևանի խանութներից մեկում, որտեղ այդ օրը հաջորդ օրվա, այսինքն ապագայի սննդամթերք էր վաճառվում։ Մայիսի 10-ի Սլատկով կեքսերն արտադրել էր Կապանում գործող Պրոկոն ընկերությունը։ Հեռախոսով զրուցեցինք սեփականատիրոջ հետ։ Սրոկը պահպանման օրը արտադրման թիրոջ է, մարդն է խփում։ Հիմա փորձել եմ ես հետ գնամ հասկանամ ամսինին, ով է փաթեթավորումով, ինչի է այդպես ստացվել։ Փորձեցինք սննդամթերքի անվտանգության պետական ծառայությունից ճշտել, թե նման իրավիճակներում ով է պատասխանատվություն կրում՝ արտադրողը, թե տվյալ խանութի տնօրենը։ Առևտրի կազմակերպիչը մինչև ապրանքը վաճառքի հանելը պարտավորվածություններ ունի, որը պատշաճ ձևով պետք է իրականացնի։ Այսինքն նա պետք է արտաքին զննություն կատարի եւ հասկանա նա ենթակա է արդյոք սպառման։ Միգուցե տվել են ընդհանրապես ժամկետանց ապրանք։ Հիմա արդեն հասկանալի է, թե ինչու էր այսքան վրդովված վերոնշյալ խանութի տնօրենը։ Երբան ինքը ասել է, ամսաթիվից հոթել ենք, տղալ ենք, պետք է ինձ խփենք, բայց ես այսօր եմ ստացել։ Հաջորդ օրվա ապրանքա վաճառվում ձեր խանութում։ Խնդրեմ, խանութը ազատեք։ Ինչքան էլ օպերատիվ կարողանում ենք դա կատարել, հասնում ենք ամսի 10-ին այդ խանութը, կամ չի լինում, կամ ամսի 10-ին։ Մենք չենք կարողանում, հասկանում եք, իդենտիֆիկացիա անել, նույնականացնել, դա 10-ի արտադրանքն է 3 ստացել, 10-ի արտադրանքն այսօր է ստացել։ Իսկ եթե այնուամենայնիվ սննդամթերքի անվտանգության ծառայությանը հաջողվեր բացահայտել նշված խախտումը, ինչ կլիներ արտադրողի հետ։ Պարզվում է գրեթե ոչինչ։ Ուղղակի վերահսկողություն իրականացնող մարմինն ընդամենը 1 օրով շուկայից կհաներ խախտումով վաճառվող ապրանքները, որոնք ամենայն հավանականությամբ կվաճառվեին արդեն ըստ մագնշման, այսինքն հաջորդ օրը։ Դիտարկումը չի ենթադրում վարչական պատասխանատվության միջոց, սակայն այն միջոցը, որը օրենքով տրված է, այսինքն շուկայից հանելը, նա ոչինչով իր խստությամբ չի զիջում վարչականին։ Եթե արտադրողն այսօր կարող է վաղվա արտադրանք վաճառել եւ չտուգանվել, ինչն է խանգարելու երեկվա արտադրանքն էլ վաղը չէ մյուս օրվա ամսաթվով մագնշել։ Սա էլ ենթադրում է, որ մագնշմամբ թարմ, սակայն իրականում հին ու փչացած սննդամթերք կարող է վաճառվել։ Մայիսի 14-ին Հրազդանի բնակիչ Սյուզաննա Պետրոսյանը Միթարտ ֆիրմայի ապխտած հավ է գնել, որում ворթեր ու ճիճուներ են եղել։ Լավ ախորժելի տեսք ուներ, ինքը թարում, որ ոնց որ թարու լիներ։ Հետո միսը կտրատելուց նկատել եմ, որ լրի ворթու ճիճու է մեջը։ Ցավալին նա է, որ իմ երեխաները կերել են այդ մսից։ Կերել են ու վատացել են, եշտաբոքնություններ են կանչել, առաջի օգնություն են ցույց տվել։ Տիկին Սյուզաննան նշում է, որ խանութի մենեջերը փորձել է հիմնավորել, թե հավը ժամկետանց չէ եւ տվյալ պարագայում մեղքն արտադրողինն է։ Մեղավորին հայտարարելու համար մի փոքր մենք պետք է սպասենք, ունենալով այդ ահազանգը մենք անմիջապես վաճառքի կետի դիտարկում ենք իրականացրել, որից հետո արտադրողի մոտ ստուգումը գտնվում է դեռևս ընթացքի մեջ, նմուշարում է կատարվել։ Նմուշարում կոնկրետ այդ փչացած հավից է արվել, թե ՍՊԸ-յում արտադրամասում։ Այո, պատրաստի արտադրանքի պահեստում արկա նմուշներից։ Սննդամթերքի անվտանգության եւ որակի հսկողության վարչության պետը խոստացավ 4-5 օրից բացահայտել իրական մեղավորին, սակայն այդպես էլ չկարողացավ ասել, թե ինչ կլինի, եթե ուսումնասիրությամբ որևէ խախտում չհայտնաբերվի։ Կարող ենք ենթադրել, եթե իրավունք ոչ պատշաճ ձևով կազմակերպված է արտադրությունը, ապա ունենանք ինչ-որ կունենանք։ Ցավալի է, որ անգամ երեխաների համար նախատեսված սննդամթերքը չի կարելի անվտանգ համարել։ Մեր խմբագրություն դիմաց քաղաքացու երեխայի հետ կատարվածը դրա ապացույցն է։ Խոսքը քաղցր ձողիկների մասին է, ավելի ճիշտ ձողիկների փաթեթներում որպես շահում գծված իրերի։ Մեզ համար անծանոթ ձողիկներ էին սրանք, եւ մենք որոշեցինք փորձել։ Ես 2 տուփ գնեցի այդ ձողիկներից, երբ որ բացեցի տվեցի բալիկիս, նա սկսեց ուտել ու հետո սկսեց խեղդվել։ Մատս մցրեցի ու իր կոկորտից հանել եմ այս մատանին։ Մենք չգիտենք, որ այս ձողիկները շահումով էր։ Երկրորդ ձողիկից արդեն որ բացեցի ձողիկը ու հանեցի այս մի բրիլոկը, որը առանց փաթեթավորման, առանց ինչ-որ մի բանի դրված էր ձողիկների մեջ։ Անկամ այսօր Աստղիկը դժվարությամբ է խոսում տեղի ունեցածի մասին եւ չի ուզում պատկերացնել, թե ինչ կարող է տեղի ունենալ, եթե երեխայի կողքին չլիներ։ Գնացինք ձողիկներ արտադրող Աշոտ Արսեն եղբայրներ ընկերություն եւ հայտնվեցինք սեփականատիրոջ տանը։ Նրանց բակով էր անցնում արտադրամասը, ուր մտնել չթույլատրեցին։ Երբ սեփականատիրոջը ներկայացրեցինք ծնողի դժգոհությունը, նախ փորձեց նրան մեղադրել անուշադրության համար։ Հիմա ինքը ասում է սա ձողիկի վրա է։ Ես մեր ձողիկը բերեմ, դու փորձեք վրան հագցրեք։ Տեսեք կարա։ Չեք կարա։
Հիմա տեսեք, հակավ Կարար, չէ, այսպես հակալ։ Ասում եմ ձեզ, հանել են երեխայի կոկորդից եւ Աստված մի արած ձեզ, եթե հանկարծ Մենք ընդունում ենք, հասկանում ենք, սա միգուցե սխալ է։ Հետաքրքիր է, ուր է նայում պետությունն իդեմս վերահսկող մի շարք մարմինների։ Արդյոք ճիշտ չէ մագնշումն այն պարագայում, երբ ցանկացած արտադրող շահում անվան տակ ինչ որ բան է գցում արտադրանքի մեջ։ Ճիշտ է, բայց պարտադիր չէ։ Սննդամթերքի անվտանգության մասին օրենքի 8-րդ հոդվածը, որ մագնշման պահանջներն է ամբողջությամբ ներկայացված, ունի լրացուցիչ տեղեկությունների մաս եւ ասում է, որ արտադրողը կարող է մագնշման վրա տեղադրել իրեն համար ասած որոշակի տեղեկություններ։ Այսինքն, եթե նա չի արել, դա խախտում մենք չենք կարող դիտարկել։ Ստացվում է, որ ինչ ուզեն կարող են գցել արտադրանքի մեջ, միայն թե դրանք ունենան որակի անվտանգությունը հավաստող փաստաթուղթ, իսկ եթե դրանց արկայությունը հանգեցնի տխուր հետևանքների, պատժվող չի լինի։ Արտադրողը, եթե ունի այն ապրանքները, որ տեղադրել այս տոպրակի մեջ, նրա անվտանգության երաշխիքի փաստաթուղթը դա բավարարում է մեզ համար եւ չի հանդիսանում արգելանքի կիրառման կամ եւ այլ միջոց։ Երևում է, որ եթե ոչ փաթեթավորված է դրված տվյալ տուփի մեջ եւ սպառողը կարող է ուտելուց անկախ իրանից չնկատի եւ կուլտա, մեր կողմից նույնպես կկասեցվի տվյալ կազմակերպության գործունեությունը եւ կնշանակվի վարչական տուգանք։ Մեզ միայն կբավարարի, եթե արտադրողը ներկայացնի տվյալ խաղալիքների սերտիֆիկատը։ Նկարահանման հաջորդ օրը Սննդամթերքի անվտանգության ծառայությունից մեզ տեղեկացրին, որ արտադրողը ներկայացրել է այդ խաղալիքների որակի անվտանգությունը հավաստող սերտիֆիկատները եւ իրենց մասով այլևս խնդիր չկա։ Արտադրողից արդեն ճշտել էինք, այսպիսի փաստաթուղթ նա չուներ։ Դուք փաստեցիք, որ դա էկոլոգիապես մաքուր է, իսկ դրա համար հարցրեցիք, միգուցե դուք ստուգել եք, բայց ես վստահորեն կարող եմ ասել, որ ինչ այդ պոլիպրոպիլենի պակետը, որ մենք այսօր պեչենի ու վաֆլի ենք առնում, նույն հումքով պատրաստվում արտադրանքը։ Դիցուկ սրանք խաղալիքներ են, անգամ անվտանգ, իսկ սրանք ինչ են, էլի խաղալիքներ եւ էլի անվտանգ։ Ինչ է անում ձողիկների տուփի մեջ մազակալը կամ այս մատանին։ Մատանին բնականաբար խաղալիք չի համարվում ու մատանին ես ոնց հասկանում եմ ինքը թանկարժեք մետալից չի, ուղղակի երկաթից պատրաստված մատան է։ Անգամ եթե այս մատանիներն անվտանգ են բաղադրությամբ եւ այդ կերպ արտադրողին փորձում է արդարացնել վերահսկող կառույցի ներկայացուցիչը, միևնույնն է վտանգավոր են, քանի որ փաթեթավորված չեն եւ դրանց արկայությունը մանկական սննդի տուփերին մագնշված չէ։ Սոնա Դանիելյան, Գառնիկ Սիրեկանյան, Սուրանկյուն։ Խեղված ճակատագրեր էջի նախորդ թողարկումից հետո ծնողներից զրկված 21-ամյա Արսենը էլ չի անիծում բախտը։ Ավելին, մարդկանց ուշադրությունը կարեկցանքը վերագրում է բախտին։ Նվեր ստացած մեքենայով հաճախ կայցելի ծնողներին, որոնց գերեզմանը նորից բարի մարդկանց օգնությամբ կառուցվելու է։ Եվ ինչքան քիչ բան է պետք խեղճ ու կրակներին երջանկանալու եւ բախտը չանիծելու համար։ Մարդկանց սրտացավությունից հուզված Արսենը ընդմիշտ հրաժարվել է ինքնասպանության մտքից, նույնիսկ ամաչում է այդ մասին խոսել։ Արդեն ունի մեքենա, որով կարող է հոգալ օրվա ապրուստը եւ ազնիվ մարդկանց տրամադրած գումարով փոքր տուն կառուցել ու թերևս նաեւ այդ կերպ ճանապարհ հարթել դեպի իր երազած ապագա։ Արսենը քույրերի հետ միշտ սպասել է լուսավոր օրերի, ցավոք դրանք խավար են եղել։ Հիմա կարծես թունելի վերջում լույս է երևում։ Եվ ամենակարևորը, որ երիտասարդը հավատում է ապագային եւ գիտի, որ մի օր էլ ինքն է հասնելու օգնության կարիք ունեցողին։ Այժմ Տաթև Մեսրոպյանի բախտով երջանկացածը տեսանյութը։ Գյումրեցի Արսեն Խաչատրյանը, որը մեկ շաբաթ առաջ կողպել էր իր կյանքի դաժան պատմության դուռը, արդեն խոստումնալից ապագայի դուռ է բացվում։ 21-ամյա երիտասարդը հանգիստ չէր, որ չի կարողանում կառուցել ծնողների գերեզմանը, իսկ գումար չունենալու պատճառով, երբ չի կարողացել նրանց հաճախ այցելել, երազներում ծնողներն են այցի եկել։ Հաղորդումից վայրկյաններ անց ազատամարտիկ Անդրանիկ Դավթյանը խոստացավ կառուցել գերեզմանը, եւ ոչ միայն։ Առաջիկայում Արսենի համար մեքենա կգնի, որ Արսենը կարողանա հաճախ այցելել ծնողներին եւ այդ մեքենայով գումար վաստակել։ Առաջինը սավ խոմքու խաթրիտ կբնող մարդ չկա, թե պետք է կայնած եմ կումեշի դեդևը, սավ պրոբլեմ չկա, սավ գերեզմաների հարցնել, սավ ես քար կուղարկեմ ու Ժիգուլի իրա կողմից ադեգան համար շատ առաջնահերթ կարևոր բան էր էլի գերեզմաները ծնողներիս ու հատկապես իմ էշտալս ավելի շուշուտ կերնի Ժիգուլով։ Երևան City սուպերմարկետների ցանցի ներկայացուցիչը թեև գործի բերումով չկարողացավ գալ մեզ հետ, բայց դրամական օգնություն փոխանցեց։ Շնորհակալ եմ բարերար մարդկանց Երևան City-ից իր օգնության աջակցության համար։ Աստված օրհնի իրանց բարի գործերի համար։
ինչ նպատակներ ունեն թողածված իրենց համար կատարել։ Ավագ քրոջ ամուսնանալուց հետո Արսենի համար դժվար է եղել հատկապես լվացք անելը։ Վեգա խանութների ցանցը նորից լուծեց այդ խնդիրը եւ ոչ միայն լվացքի մեքենա, այլև դրամական օգնություն տրամադրեց։ Շնորհակալ եմ Վեգա խանութից իրանց օգնության համար։ Լվացքի մեքենան շատ կթեթևացնի մեր տան հոգսը։ Քանի որ ոչ իմ կատունը, ոչ էլ քուրսը գիտեք որ ամուսնացել է, փոքրն ենք, ես ու քուրս ենք։ Երևանի Վահան Թեքեյանի անվան դպրոցի 8-րդ դասանի աշակերտները թեև մեզ հետ չկարողացան այցելել Արսենին, սակայն առաջիկայում անձամբ են ծանոթանալու, բայց սնունդ, հագուստ, նվերներ եւ նամակ փոխանցեցին։ Շատ հուզվեցինք, բայց ուրախացանք այն բանով, որ ինքը ինքնասպան չի եղել եւ իր քույրիկներին որպես հայր եւ մայր է եղել։ Նայելով ձեզ նվիրված հաղորդումը շատ հուզվեցինք եւ արտասվեցինք։ Հաջորդ օրը գնացի դպրոց, բոլորի շուրթերը ձեր ընտանիքի մասին էին խոսում եւ մենք մեր միահամուռ ուժերով ցանկացանք մի փոքրիկ լումայով աջակցել ձեզ։ Շատ նշանակ եմ կալի եկած պահեսիկ, խառնես գիրար չլես ինչ կնաս արդայդի, շնորհակալ եմ բոլորից է, համարում եմ, որ արդեն ընկերներ ենք։ Մեր մշտական բարերարները եւս Արսենի կողքին էին։ Ոչ միայն սննդամթեր, գումար եւ նվերներ էին ուղարկել, այլև խնդրել էին, որ իրենց ուղարկած գումարով Արսենը հոգա ատամների մասին։ Իդեպ, տիկին Ռուզաննան Արսենին ոչ միայն գումար էր ուղարկել, այլև նամակ։ Երիտասարդն ավելի շատ ուրախացել էր ոչ թե գումարի համար, այլ որ իրեն օգնած կինը կրում է մոր անունը։ Իսկ սպորտի եւ երիտասարդության հարցերի նորանշանակ նախարար Գաբրիել Ղազարյանը ազդված, որ համազգեստ չունենալու պատճառով Արսենին ծաղրել են եւ նա հրաժարվել է մարզումներից, համազգեստ նվիրեց։ Ճիշտ է, ծաղրել են ինձ փոքր ժամանակ երեխաները սպորտի տեղը, բայց հիմա այնքանով եմ հպարտ, որ ինձ նախարարն է ուղարկել։ Շնորհակալ եմ սպորտի նախարարությունից, շատ շնորհակալ եմ տղաներից օգնության համար, անպայման կսարքեմ մադամներս ու ավելի շատ կժպտամ։ Արձագանքները շատ էին նաև արտասահմանից։ Նրանք Արսենին հիմնականում գումար են փոխանցել։ Ոմանք էլ շուտով կգան եւ իրենց օգնությունն անձամբ կփոխանցեն։ Էլի դրամական օգնություններ տվողներ կային, որոնք չցանկացան ներկայանալ։ Հավաքված գումարով Արսենը մտածում է թեկուզ փոքրիկ, բայց նոր տուն կառուցելու մասին։ Ես շնորհակալ եմ Բելգիայի մի շատ յուրահատուկ ազնվորություններ, անունը չեմ հարցրել ինչ է, շատ ուրախ եմ իր բարի խորհուրդների համար, ինքը ինձ խորհուրդներ տվավ եւ օգտակար եղավ գումարով 500 եվրո Ամերիկայից, Արմենից ենք շնորհակալ, առավոտյան եկավ նրա ղրգած գումարը, Արամնել ենք շնորհակալ իր ղրգած 500 դոլարից։ Արսենը թեև սովորել է Գյումրու թիվ 1 արհեստագործական ուսումնարանում, իսկ քույրը սովորում է թիվ 3 հատուկ օժանդակ դպրոցում, սակայն այդ հաստատությունների տնօրինությունը մեր հաղորդումից է տեղեկացել նրանց տխուր պատմության մասին եւ դրամահավաք կազմակերպել։ Արսենը շատ արժանապատիվ, հպարտ երեխա է եղել, քանի որ ուսումնառության տարիներին մենք չենք զգացել ինքը ինչ պայմաններում է բնակվում, ինչ պայմաններում ապրում։ Անձամբ տնօրենի կողմից բերել է հագուստ, իրեն ցանկությամբ բլենդեր, ինքն է շատ ուզեցել, որ ունենա այդ բլենդերը, տնօրենի կողմից դա, իսկ կոլեկտիվի կողմից բավականին սնունդ է ուղարկվել իրենց համար։ Մեր դպրոցում 90% անաբավ երեխաներ են եւ պարոն Կուլյանը, այսինքն մեր տնօրենը ուղարկել այս փոքրիկ նվերը երեխային։ Sweet Dream հրուշակեղենի արտադրամասը խնջույքի սեղան պատրաստեց նրանց համար, իսկ Բումբումիկ թագավորությունը իսկական տոնի վերածեց օրը։ Արդեն ավանդույթ է դարձել, որ մեր հերոսներին առաջարկում են երազանք գրել եւ փուչիկներով երկինք բաց թողնել։ Արսենը երազանք գրի չառավ, բայց կատարվածի համար շնորհակալ եղավ Աստծուց։ Առաջինը կաղոթեմ այդ մարդկանց համար, որ ավելի շատ օգնակար անում մեզ պես կարևոր մարդկանց համար, ծանոթներին նամակ ուղարկեմ, որ տեսնեն իրանց ավակներին, ճիշտ է իրանք ողջ են, տեսնելով մեզնով երկնքում ուրախ Իդեպ, անակնկալները շարունակվում են։ Երբ հաղորդումն արդեն պատրաստ էր, մեզ զանգահարեց Երևան Մոլ առևտրի կենտրոնի աշխատակից Արտակ Անտոնյանը եւ ասաց, որ պատրաստ է տան կառուցման համար Արսենին շինանյութ տրամադրել։ Իսկապես, որ կյանքը լի է անակնկալներով։ Մեր հերթական հերոսն էլ տուն կունենա։ Տաթև Մեսրոպյան, Զոհրաբ Քարամյան, Սուրանկյուն։
Թողարկման երկրորդ հատվածում դիտեք։ Հնարավոր է դիմացինը կաչագար է, ոչ միայն պրոֆեսիոնալ չէր, այլև խարդախ էր։ Սմբատ Վրևի Ջեմալյանը Վճարել է մոտ $6000։ Սիրտս առանց սարքի չի աշխատում։ 10 տարվա երաշխիք է տալիս։ Սարքը կաշխատի 7 տարի։ Պարզում խայտարակ մի փաստ։ Դիահերձանանից հանվել է այդ սարքը։ Միացվել է միջև նրա մարմնում տեղադրվել է։ Ինչ որ խարդախություն ա գնում, Մաքսային ծառայությունը չի գրանցել։ կազմակերպված ինչ որ խումբ ա եղել։ Մահանում սրտի կաթվածից։ Նոր սարք չէ։ Ռադիոխթանիչը 2 ամսից անջատվելու է։ 8 ամսը անգորության են մատնել։ Դատախազը վերացրել է գործը կատարելու որոշումը։ Մենք հոմոսեքսուալիստ ա եւ իրան Հայաստանում ճնշում են։ Կարող են կրակոցներ արձակել օրը ցերեկով, կարող են ասենք հաշիվ մաքրել մարդկանց աչքի առաջ։ Դրանք տղամարդ չեն։ Միջադեպի ժամանակ զոհվեց մի կին։ Ինչի համար էս մարդիկ պետք է տուժեին։ Վարդան Ղուկասյանի խուլիգանությամբ հռչակված որդու Պետք է օրենքը խիստ լինի։ հայտնվում է հիվանդանոցում։ Գրանցվել է բիոլոգիական մահ։ Ինչին պետք է ծառայեցներ ձեռք բերած զենքնինամթերքը։ Որ ակրճանակ Ամենուր արյուն վիրավորներ։ Սարսափած էին։ Կինոյին նկարահանում։ Կրակել է, այն էլ ապօրինի զենքից։ Նման հանգամանք գործում չկա։ Ինքնակամ է ներկայացել ոստիկանություն։ խուլիգանության մասին է խոսքը գնում։ Տեղափոխվել է Նուբարաշենք։ Նախատեսվում է 10-ից 20 տարի։ Ակտիվ մասնակցել են միջադեպին։ Նրանք չեն սպասում այդպիսի հետևանք։ Նորսոյի միջոցով օրենքով գող կարգվի։ Սրտաբանի բեսպրեդելը։ Այս վերտարության հոդվածը օրերս կարդացի եւ աչքերիս չհավատացի։ Ինչպես կարող է Հիպոկրատի երդվյալը հանուն սեփական շահի խաղալ տասնյակ մարդկանց կյանքի հետ։ Դժվար է ասել, թե այդ բեսպրեդելի հետևանքով քանի միլիոններ է կորզել անելանելի վիճակում գտնվող եւ ապրելու հույսը հրաշքների հետ կապող մարդկանցից, եւ դա կարեւոր չէ, քանի որ վաղուց մեծն սրտաբանը լքել է Հայաստանը։ Փաստն այն է, որ սիրտանոթային հիվանդություններով տառապողները ակամա դարձել են միջազգային հանցավոր խմբավորման զոհը։ Ամեն ինչ սկսվել է նրանից, երբ Արիթմիալոգիայի սրտաբանական կենտրոնի նախկին տնօրեն Սմբատ Ջամալյանը գործընկերների հետ կազմակերպել է Միացյալ Նահանգների դիահերձարաններից մահացածների սրտի խթանիչ սարքերի անօրինական հավաք եւ ապօրինի ճանապարհով տեղափոխել Հայաստան, դրանք շուկայական գնով վաճառելով որպես արտադրողից գնված նոր սարքեր։ Աղաղակող եւ քննադատությանը չի ենթարկվող այս փաստը բացահայտել է 63-ամյա Հովհաննես Քաթերջյանը, որը շուրջ 30 տարվա ընթացքում 7 անգամ վիրահատվել է։ Ընդ որում, սարքը փոխել են, վիրահատել են սրտի փականը, սակայն վերջին երկու վիրահատությունը եւ տեղադրված սարքը նրա համար պատուհաս են դարձել։ Ընդ որում, Քաթերջյանը 2008-ից է պայքարում իր իրավունքների համար։ Դիմել է ամերիկյան Medtronic ընկերություն, որտեղից հաստատել են, որ նրա մարմնում տեղադրված սարքը ուշադրություն տեղադրված է եղել մի ամերիկացու մարմնում։ Պատկերացնել անգամ սարսափելի է։ Քաթերջյանը դիմել է դատարան, որը բավարարել է նրա պահանջը, որոշում է կայացրել սրտաբանական կենտրոնի գույքի եւ հաշվի համարի վրա կալանք դնել։ Նրա օգտին բռնագանձել 6.370.000 դրամ, սակայն դատական ակտերի հարկադիր կատարման ծառայությունը պատասխան է ստացել, որ մեջբերում է։ Պարտապանի անվամբ սեփականության իրավունքով գրանցված գույք եւ դրամական միջոցներ չեն հայտնաբերվել։ Ինչ է սա նշանակում։ Նշանակում է, որ գործ ունենք միջազգային կազմակերպված հանցավոր խմբավորման հետ, ու չի բացառվում, որ դրա անդամները Հայաստանում ազդեցիկ տանիք են ունեցել, քանի որ նույն Ջամալյանը խաբվածներին հայտարարել է, թե ուզում եք բողոքեք։ Ավելին, Հայաստանը լքել է հենց դատավարության ժամանակ, այն դեպքում, երբ գործով վկա է եղել։ Դե հիմա փորձեք մտովի պատկերացնել կատարվածը։ Ասում եմ փորձեք, որովհետև անհնարին է։ Հետևեք Արմեն Աթալյանի բազմակի օգտագործման խաբեություն վերնագրված տեսանյութին։ Ջերմակ խալաթը ասոցացվում է բժիշկի գործունեության հետ, սակայն ամեն ջերմակ խալաթ հագնող չէ, որ բժիշկ է։ Հնարավոր է դիմացինը կաչագար է, ուղղակի ձեռքը սպիտակ խալաթ է ընկել եւ ճարպկությամբ հիվանդանոցում կարողանում է բժիշկ աշխատել։ Մեր տեսանյութի հերոսները լուրջ խնդիրների առաջ են կանգնել հենց նման մի բժշկի պատճառով, որն ըստ նրանց ոչ միայն պրոֆեսիոնալ չէր, այլև խարդախ էր։ Պատմությունն առնչվում է Հայաստանի արիթմոլոգիական սրտաբանական կենտրոնի նախկին տնօրեն ու վիրաբույժ Սմբատ Ջամալյանին։ Մեր առաջին հերոսը Հովհաննես Քաթերջյանը, որը չցանկացավ երևալ, պատմում է, որ բժշկի հետ ծանոթացել է 2004-ին, երբ կրկին պետք է փոխեր սրտի էլեկտրակարդիոխթանիչը։ Այս սարքն է, որը տեղադրվում է մարմնում, լարերով միացվում սրտին ու կանգի դեպքում էլեկտրական ազդակներով խթանում աշխատեցնում է այն։ Վիրաբույժ Սմբատ Վրևի Ջեմալյանը 2004 թվականին վիրահատեց եւ փոխեց նախկինում դրված սարքը, տեղադրեց Medtronic ֆիրմայի Prodigo տիպի սարք։
Այս վիրահատության համար Հովանեսը վճարել է մոտ $6000։ Բժիշկն ըստ նրա խոստացել է, որ սարքը կաշխատի 10 տարի, բայց 2008-ին, երբ որ գնացի ստուգման, ասի լավ չեմ զգում ինձ, ասաց որ 10 ժամանակ կա։ Ինչի 10 ժամանակ կա։ Որ սարքը պետք է կանգնի։ Եթե կանգներ, սիրտս առանց սարքի չի աշխատում, ես կմահանայի։ Այդ սարքը պետք է ծառայեր 10 տարի, բայց ծառայեց 4 տարի։ Դե հիվանդ ես, մտածում ես սարքա, ինչ որ մի բան դիմադրություն է, կոնդենսատոր է, մի բան փչացել է։ Այս անգամ էլ 1.900.000 դրամ վիրահատության համար տրամադրում է Պաշտպանության նախարարությունը, քանի որ Հովանեսի որդին այդ ժամանակ ծառայում էր բանակում։ Սմբատ Ջամալյանը նորից 10 տարվա երաշխիք է տալիս։ Ինձ տեղադրվել էր Philos DR տիպի սարք։ Philos DR-ի երաշխիքային ծառայության ժամկետը 5 տարի 5 ամիս է։ Սարքի ծառայության ժամկետը ինքը բոլոր տեղերը երկարացրել է։ Գործարանում երաշխիքը տալիս է, որ ասենք 6 տարի պետք է աշխատի, 4 տարի։ Ինքը ասում է, չէ, այդ սարքը կաշխատի 7 տարի, 8 տարի։ Հասկանալով, որ իրեն խաբում են, Հովանեսը դիմում է այս սարքն արտադրող ամերիկյան Medtronic ընկերություն, կոնկրետ իր մարմնում տեղադրված կարդիոխթանիչի մասին տեղեկատվություն ստանալու համար, ու պարզում խայտառակ մի փաստ։ Սարքն իրենից առաջ եղել է այլ մարդու մարմնում, որի մահից հետո հանվել ու բերվել է Հայաստան։ Մահացած մարդու փաստորեն դիահերձարանից հանվել է այդ սարքը, բերել է Հայաստան անօրինական ճանապարհով եւ որպես նոր սարք վաճառել եւ տեղադրել է հիվանդների, այդ թվում նաեւ ինձ։ Հովանեսի դժբախտության ընկերը Արտյոմ Մելքումյանն էլ Սմբատ Ջամալյանին հանդիպել է 2007-ին։ Արիթմոլոգիական սրտաբանական կենտրոնի վիրաբույժը ուժեղ արիթմիան կանխելու համար նրան էլ է խորհուրդ տվել կարդիոխթանիչ տեղադրել։ Ասեց $6000 իրան կտեղադրեն։ Ասեց այդ ապարատը 5 տարի է աշխատելու։ 1 տարի անց Մոսկվայում պլանային ստուգման ժամանակ ռուս բժիշկը, որը ստուգում է Արտյոմի սարքը, տեղեկացնում է, որ այն միացվել է միջև նրա մարմնում տեղադրվել է։ Կասկածներն էլ ավելի են մեծանում Երևանում։ 2008 թվականի տարվա վերջին ես եկա Երևան, գնացի իրանց մոտ, որ ապարատը նորից ստուգեն։ Այդ ժամանակ բուժող բժիշկը ասեց, որ դու գիտեք, որ մյուս տարի ապարատը պետքա փոխվի։ Ասացի ոնց կա փոխվի, երբ որ դուք ասել եք, որ 5 տարի չի, ասել, այս ապարատը կարող է աշխատի միայն 2.5 տարի։ Ինձ համար արդեն պարզ էր, որ ինչ որ խարդախություն է գնում։ Արտյոմն էլ է դիմում Medtronic ընկերություն սարքի սերիական համարով տեղեկատվություն ստանալու համար։ Նույն պատասխանն է ստանում, ինչ Հովանեսը։ Աշխատողը զանգեց ինձ Շվեյցարիայից եւ ասեց, ձեր ապարատը առաջի անգամ տեղադրվել է Ամերիկայի Ֆլորիդա շտատում ամերիկացի քաղաքացու վրա։ 2005 թվականին այդ մարդը մահացել է, ինչ որ ձևով այդ ապարատը ընդեղից մորգից հանել են, հաստրել են Հայաստան եւ փաստորեն տեղադրել են ին վրա։ Հետագայում քննությունը պարզել է, որ այդ սարքերը Հայաստանի մաքսային ծառայությունը չի գրանցել, այսինքն դրանք ներկրվել են ապօրինի։ Արտյոմը համոզված է, որ Սմբատ Ջամալյանը նման կերպ խաբել է շատ հիվանդների, ուղղակի ոչ բոլորն են իր ու Հովանեսի նման խորացել ու պարզել իսկությունը։ Ինձ թվում է դա կազմակերպված ինչ որ խումբ ա եղել, որը ասենք Ամերիկայում այդ սարքերը մորգից անում էին։ Քննիչը ինձ ասեց, որ այդ ապարատները տամոժնիայում գրանցված չեն, անօրին ճանապարհներով բերում էին, հասցնում էին Երևան եւ ստեղ օգտագործում էին։ Հեռախոսազրույց ունեցանք նաեւ Լուսինե Ավանեսյանի հետ, որի հայրը Կարո Ավանեսյանը եւս Սմբատ Ջամալյանի հիվանդներից է եղել։ Վիրաբույժը 2010-ին նրան կարդիոխթանիչ է տեղադրել։ Այն ընտրանք չէր մնում, քան տեղադրել ռիթմավարը, որն արժեր 5.1 միլիոն դրամ։ Ուներ 4-ից 5 տարի անխափ անաշխարհելու երաշխիք։ Սակայն վիրահատությունից օրեր անց Կարո Ավանեսյանը նույն նոպաներն է ունեցել։ Շնչարգելության նույն նոպաները կրկնվում են պապայի մոտ, նույն ձևով։ Ինքը սարքի աշխատանքը բացարձակ չի զգում։ Իրենք հրաժարվում են հետագա բուժումից եւ ասում, որ պապան խաբվում է։ Ջամալյանը ասում է, հետագա բոլոր միջամտությունների համար պետք է վճարես, իսկ հիվանդանոց միայն 1 օրը պարկելը արժեր 40,000 դրամ։ Այդպես տանջվելով հիվանդն ապրում է եւս 2 տարի ու 2012-ի վերջին մահանում սրտի կաթվածից։ Դուստրը կարծում է, որ մահվան պատճառը բժշկի սխալ բուժումն էր ու խնդիրներն այս սարքի հետ։ Այդ ամեն ինչը կասկածները առաջացրել, միգուցեև նոր սարք չէր։ Ես հիմա մտածում եմ, որ սարքի կարիքը չուներ։ Ուղղակի փող կլպելու համար դրել են։ Այո։ Կարո Ավանեսյանը ժամանակին դիմել է ոստիկանություն Սմբատ Ջամալյանի դեմ քրեական գործ հարուցելու համար, սակայն նրա մահից հետո զավակները թևաթափ են եղել ու դիմումը հետվեցրել։ Հովանեսը որոշել է պայքարել մինչև վերջ։ Նրա դիմումով Ջամալյանի դեմ քրեական գործ է հարուցվել, սակայն այս գործը հետաքրքիր բոդիսական է ունեցել։ 2011-ին ոստիկանության Էրեբունու բաժնի երկրորդ բաժանմունքի պետ Բունյատ Եղիազարյանը քրեական գործ է հարուցել, այնուհետև այն կարճել։
հանցակազմի բացակայության պատճառաբանությամբ։ Հետո վերահսկող դատախազը վերացրել է գործը կարճելու որոշումը ու այն նորից ուղարկել ոստիկանություն քննելու։ Քրեական գործը հարուցվել է 2011 թվականի նոյեմբերի 7-ից, մինչև օրս շարունակում է։ Սկզբից Երևանի քննչականն էր զբաղվում, տեղափոխեցին Երևանի քննչական տվեցին, որը 8 ամիս է անգործության են մատնել ու ոչ մի բան չեն անում։ Այդ գործով զբաղվում է Մանուկյանը, քննիչը։ Տուժածներին զարմացնում է այն փաստը, որ լինելով շարքային քաղաքացի, մի քանի հարցումով կարճ ժամանակում ամեն ինչ ջրի երես են հանել, իսկ ոստիկանությունը 3 տարի չի կարողանում նախաքննությունն ավարտին հասցնել։ Կար նաև քաղաքացիական հայց բժիշկ Ջամալյանի ու առիթմոլոգիական սրտաբանական կենտրոնի դեմ, սակայն մինչև դատավարության ավարտը կենտրոնի տնօրենն արդեն գլխի ճարը տեսել էր։ Դատարաններ կայացրել է վճիռ 2013 թվականին։ Իօգուտ ինձ, որ բռնագանձել Հայաստանի առողջասրտաբանական կենտրոնից 6.370.000 արկադիրներ պարզել է, որ իրանք գույք չունեն եւ հաշվի համարում էր ոչ մի գումար չկա։ Եկա Երևան, պարզվեց, որ արդեն Ջամալյանը չկա, որ ինքը փախել է երկրից։ Հետո ես իմացա, որ ինքը Դանիայում է, չգիտեմ ինչքանով է դա ճիշտ, բայց լուրերը տենց էր, որ ինքը դեսպանատունում նամակ էր գրել, որ ինքը հոմոսեքսուալիստ է եւ իրան Հայաստանում ճնշում են եւ խնդրել է քաղաքական ապաստան։ Արտյոմ Մելքումյանին տարիներ առաջ Մոսկվայում նոր սարք են տեղադրել, որը պետք է 10 տարի ծառայի։ Հովանես Կաթրջյանի վիճակը ծանր է։ Կարդիոխթանիչը 2 ամսից անջատվելու է, ինչից հետո սիելտը կանգ է առնելու։ Հիմա մտածում է որտեղից հայթայթել $7,000 նոր սարքի համար եւ վերջապես երբ է Ջամալյանը կանգնելու դատարանի առաջ ու արդարադատությունը հաղթելու։ Արմեն Աթալյան, Գառնիկ Սիրեկանյան, Զորաբ Քարամյան, Սուրանկյուն։ Նախորդ թողարկմանը խոսելով վերնիսաժի հարևանությամբ տեղի ունեցած աղմկահարույց դեպքի մասին նշեցի, որ հետևողական ենք լինելու հանրությանը ողջ ճշմարտությունը ներկայացնելու հարցում։ Ճիշտ է, դեպքից մեկ շաբաթ անց դժվար է ամենայն ճշգրտությամբ պատմել կատարվածի մասին, առավել ևս որ նախաքննություն է ընթանում։ Այդուհանդերձ պետք է ասեմ, որ մի ամբողջ շաբաթ հետևել ենք դեպքերի զարգացմանը, նույնիսկ հաջողվել է հիվանդանոցում տեսակցել կրակոցներից տուժածներին եւ անել մի շարք եզրահանգումներ, սակայն ամեն ինչ հերթով։ Հասարակական բարձր դիրք ունեցողների նկատմամբ հետաքրքրությունը երբեք չի մարում։ Երբ պարբերաբար ներկայացնում ենք հարատավոր դեպքեր եւ նշում, որ դրանցում ճակերտավոր հերոսի կերպարը մարմնավորել են այս կամ այն հայտնի հարազատը կամ բարեկամը, մեզ հաճախ հարցնում են, թե ինչու են կարևորում հատկապես այդ փաստը։ Հավատացեք, կարևոր է, քանի որ այդ կերպ հանրությունը ամբողջական տեղեկատվություն է ստանում այն մարդկանց մասին, ովքեր հենց երկրի համար կարևորագույն որոշումներ են կայացնում։ Կարո Կարապետյան, կամ ինչպես ասում են յուվեցի Կարո, ազգային ժողովի պատգամավոր։ Վերնիսաժի մոտ հրաձգությունը կազմակերպել է հենց նրա փեսան Գոռ Արաքելյանը։ Հնչեց վարկած, թե նա ըստ էության պաշտպանվել է եւ ստիպված է դիմել նման քայլի։ Բարի, դա որոշ ժամանակ հետո կպարզվի, սակայն հաշվի առնելով Կարապետյանի նախկին սխրանքները, շատերը թերահավատորեն են մոտենում նաև այդ վարկածին, աչքը տեսածին է հավատում սկզբունքով։ Տեսանյութում կփորձենք հնարավորինս զերծ մնալ որևէ գնահատականից, կողմնապահության մեջ չմեղադրվելու համար, ու առավել ևս, եթե իրավապահների օբյեկտիվ քննության արդյունքում լիահույս ենք, որ օբյեկտիվ կլինի, պարզվի, որ Արաքելյանին վիրավորել ու ծեծել են, ապա դժվար կլինի ասել, թե նրա փոխարեն ով ինչպես կվարվեր։ Սակայն մեզ համար ամենակարևորը այլ է։ Մարդաշատ հասարակական վայրում հնչել են կրակոցներ, ինչի հետևանքով տուժել են պատահական անցորդներ, անմեղ մարդիկ։ Կմտաբերեք, որ այս դեպքը եզակի չէ եւ նման փաստերի նախկինում եւս ականատես են եղել։ Ովքեր են սերմանում անպատժելիության մթնոլորտ եւ ովքեր պետք է դրան կանխեն, արդյոք միջադեպի մասնակիցներից մեկը պետք է օրենքով գող կարգվի, ինչ վիճակում հայտնաբերեցին հրազենային վնասվածքներ ստացածներին եւ ինչպես դատարանը բավարարեց պատգամավորի փեսայի կալանավորման միջնորդությունը։ Այս եւ այլ հարցերն ու որոշ պատասխանները Հերմինե Բաղդասարյանի անպատժելիության սահմանները նեղեն տեսանյութում։ Փողոցով քայլելը պարզում է վտանգավոր է, որովհետև ոմանք այնքան են լկտիացել, որ կարող են կրակոցներ արձակել օրը ցերեկով, այն էլ մարդաշատ վայրում։ Իսկ ինչ մեղք ունեն պատահական անցորդները, որոնք դառնում են նրանց այսպես ասած ռազմորկայի զոհ։ Հասարակական վայրերում կրակոցները շատ հոռացածների համար սովորական են, այն աստիճանի, որ կարող են ասենք հաշիվ մաքրել մարդկանց աչքի առաջ, նույնիսկ մանկական սրճարանում։ Դա գալիս է նրանից, որ նրանք տղամարդ չեն։ Տղամարդ չեն։ Մի տղամարդ, որ զենքը իր հարցերը լուծել է, ձեռքը տանում է զենքին, իսկ զենք կա շատ մարդկանց ձեռքին։ Իրենք կարող են կրակել ուզած ձևի։
Այս առումով հատկապես աչքի է ընկնում Գյումրին։ Ամիսներ առաջ մի քանի երիտասարդ կրակոցներ են արձակել մանկական սրճարանի հարևանությամբ, հենց այն պահին, երբ վայրը մարդաշատ է եղել։ Բարեբախտաբար տուժածներ չեն եղել, իսկ ահա Վահան Զատիկյանի որդու հետ կապված միջադեպի ժամանակ զոհվեց մի կին, պատահական անցորդ։ Ինչի համար էս մարդիկ պետք է տուժեին։ Բավական է հիշել Գյումրիի նախկին քաղաքապետ Վարդան Ղուկասյանի խուլիգանությամբ հռչակված որդու Սպարտակի մեկ այլ արարք։ Հունվարին նա կրակել էր քաղաքապետ Սամվել Բալասանյանի տան ուղղությամբ։ Պետք է օրենքը խիստ լինի։ Եթե մեկ անգամ օրենքը բանանում թույլ անելու մեկի նկատմամբ ստացվում է դոմինոյի սկզբունքը։ Գնում է իրար հետևից։ Ողբերգական մեկ այլ դեպք Գյումրիի կենտրոնում։ Կրակոցներից սպանվում է այդ քաղաքում քրեական հեղինակություն Շեկո մականվամբ Արտյոմ Կարապետյանը, իսկ Հարություն Խաչատրյանը Քավոր Հարութը հայտնվում է հիվանդանոցում։ Կառնված միջոցառումները եղել են ապարդյուն, չի վերականգնվել եւ այս պայմաններում շարունակել վիրահատական ակտիվ միջամտությունը անիմաստ է եղել, դադարեցվել է։ Գրանցվել է բիոլոգիական մահ։ Թերևս պարզ է, թե ազգային ժողովի падգամավոր Մարտուն Գրիգորյանը ինչին պետք է ծառայեցներ ձեռք բերած զենքնինամթերքը, եթե նրա մեքենայի զննման ոստիկանները դրանք չհայտնաբերեին։ Այդ ինչի է բայ, որ ատրճանակին։ Վալտեր։ Ավտոմատի պատրոնները ինքը ասում է օրինական է փաստաթղթերը մի մագազին է, բայց պատրոնները որսորդական չեն։ Պատրոնները բանա, մարտական է։ Դրա համար շարունակվում է։ Այն մեկը մտածում է դա այնտեղ չբացատրես, էլ Երևանում կկրակեմ, վաղներ ինչ որ մեկը Աբարանում կկրակի, մեկը Սիսիանում կկրակի։ Սա չի կարելի։ Վերնիսաժի հարևանությամբ կատարվածը նման է սարսափ ֆիլմի «Ամենուր արյուն, վիրավորներ», իսկ սցենարի հեղինակը 29-ամյա Գոռ Արաքելյանն է, ազգային ժողովի падգամավոր Յուվեցի Կարո մականվամբ Կարո Կարապետյանի փեսան։ Բոլորիդ խնդրում եմ, այդ ծանրեք պետքերը չխոսնեք։ Բախտին դու ինչ ես ասում։ Դեպքի մասին լսողներից շատերը փառք են տալիս Աստծուն, որ մայիսի 17-ին այդ կողմերով չեն անցել։ Վերնիսաժի աշխատողներն ու տարածքում եղածները սարսափած էին։ Տեսանք, որ իր կրակում էին։ Էնյանից։ Ես ինչքան գիտեմ, կրակոցները սկզբից գարաժից այլ է։ Գարաժից այլ է, հետո շարունակվել է դրսի։ Կրակոցներ լսեցինք, անգամ ժողովրդի մեջ խոսում են, որ կինո են նկարահանում։ Հետո զգացինք, որ չէ, տղան բանալ է, հարնոտ էլի դուրս եկավ, դաժե ես հանակով ասի, սենց վարիանտ չկասեց բնական խաղան։ Ուտեն ժողովուրդը բազեցին։ Դեպքի վայր էին ժամանել ոստիկանության եւ շտապօգնության մեծ թվով աշխատակիցներ։ Հրազենից վիրավորված 5 անձանցից ամենատարեցը 72-ամյա Մնացական Սուքյասյանն է, որն այդ օրը պարզապես աշխատանքի է գնացել։ Դեպքի վայրում վիրավորներին բուժօգնություն են ցուցաբերել Վերնիսաժի հարևանությամբ գործող բուժ կենտրոնի բժիշկները։ Բոլոր 5 վիրավորները տեղափոխվել են հիվանդանոց։ Հանցագործը հերիք չխախտել է հասարակական կարգը, դեռ մի բան էլ այնքան համարձակություն է ունեցել, որ կրակել է, այն էլ ապօրինի զենքից։ Դեպքի վայրում հայտնաբերվել են կրակած պարպուչներ, տեղում կայանված են եղել Porsche Cayenne Magnishi 80 PP008 եւ Toyota Magnishi 80 TT008 համարենիշների ավտոմեքենաները, որոնք պատկանում են Գոռ Արաքելյանին եւ նրա եղբորը։ Ականատեսները պատմում են, որ ինչ-որ մեկը BMW X6-ով դիմել է փախուստի։ Իսկ հայտնաբերվել է BMW X6-ը, որը ոմանք դիմել են փախուստի։ Այս պայդրությամբ այն նյութերը, որոնց պես ծանոթացվել, նման հանգամանք գործում չկա։ Լավ է, որ գոնե մի քիչ ազնվություն է ունեցել ու ինքնակամ է ներկայացել ոստիկանություն։ Արաքելյանը հանձնել է Մակարով տիպի 1 չլիցքավորված փամփշտատուփով առանց գործարանային համարի ատրճանակ։ Դեպքի առթիվ հարուցվել է քրեական գործ, նշանակվել են մի շարք փորձաքննություններ։ Քրեական գործ է հարուցվել 235 հոդվածի առաջին մասով, այն է ապօրինի կերպով զենք կրելը կամ պահելը, ինչպես նաև ձեռք բերելը, հրազենի մասին է խոսքը գնում տվյալ դեպքում ապօրինի կերպով ձեռք բերելու պահելու։ Եվ 258 հոդվածի 4-րդ մասով խոսքը գնում է հասարակական կարգի խախտման, այսինքն խուլիգանության մասին է խոսքը գնում, որը կատարվել է զենք կամ որպես զենք գործադրվող առարկաների գործադրմամբ։ Դատարանը Գոռ Արաքելյանի նկատմամբ որպես խափանման միջոց ընտրել է 2 ամսյա կալանք։ Նա տեղափոխվել է Նուբարաշեն քրեակատարողական հիմնարկ։
Այս հոդվածներով, եթե զուտ օրենքի իմաստով նայենք, հոդվածը նախատեսում է 18-ից 20 տարի ազատազրկում։ Ես այս բանը խոսում դեղերեն ապահովության մասին, որ ներկայացած դատան հիմնավոր կասկածը հիմնավորել առումով, սակայն հենց այդ ապահովությունով ակնհայտ է, որ նշված մեղադրանքի մասին բացառապես խոսել չի կարող, այստեղ սպանության մասին որևէ նշում չկա, որը գաղափար Չի բացառվում, որ տուժածներից երկուսը 30-ամյա Նորայր Հարությունյանը եւ Վալերի Հովանեսյանը հետո դառնան մեղադրյալ։ Կասկածներ կան, ինչպես նաեւ քրեական գործում ականատեսների վկայություններ, որ վերջինները ակտիվ մասնակցել են միջադեպին եւ վիճաբանություն հրահրել։ Գնացինք հիվանդանոց տուժածներին տեսակցելու։ 72-ամյա մնացական Սուքիասյանի, 64-ամյա Ալբինա Բադալյանի չնայած կայուն վիճակին հոգեկան ծանր ապրումների մեջ էին։ Կատարվածի մասին չցանկացան խոսել։ Տվյալ դեպքում տվյալ կողքերը լինող կամ մասնակից լինող կամ պատահաբար այդտեղ մարդիկ գտնվողի մոտ կառաջանա հոգեկան ուզական լարված վիճակ, որտեղ նրանք չեն սպասում այդպիսի հետևանք եւ այդպիսի արարք։ 26-ամյա Միասնիկն ու Վալերին դեռևս վերակենդանացման բաժանմունքում են, իսկ Նորայրի հիվանդասենյակի մոտ ոստիկանությունը հսկողություն էր սահմանել։ Մտնենք կարող խփեն։ Հապետյանը չի կարելի տեսնել։ Եթե մարդը դեմ է, ինչ է։ Այս մարդը նախորդ պարկեզը ասում է դենացել։ Պարզվեց ոստիկանների հսկողության տակ է նաև Վալերին, որը քրեական բավականին հարուստ կենսագրություն ունի եւ ուզում են Նորայր Հարությունյանի Նորսոյի միջոցով օրենքով գող կարգվի։ Ու եթե հիմա երկուսն էլ ցուցմունք տան, ապա հանցագործ աշխարհը նրանց չի ների։ Հասկանալի է, թե ինչու հիվանդասենյակի դուռը ներսից կողպեցին։ Հիմա դուռը փակել են, որ չեն ուզում մեզ տեսնել։ Մի վայրկյան կարելի է։ Հա, դուռը ներսից փաստորեն փակել։ Ամենասարսափելին այն է, որ կռիվ կինոն տեղի է ունեցել Գոռ Առաքելյանի մանկահասակ երեխայի աչքի առաջ, որը մեքենայում է եղել։ Նախքան իրար հոշոտելը գոնե կարելի էր մտածել փոքրիկի մասին, որը վախից համրացել է, ու հիմա նրա հետ հոգեբան ու լոգոպեդ է աշխատում։ Հետագայում, որ արդեն կատարվում է արարքը, մենք նորից վերլուծություն ենք անում եւ հասկանում ենք, որ այ մեր այսքան կանխատեսումը, այսքան ձևով սխալ էր, բայց դա արդեն ուշ է լինում։ Դրա համար էլ ավելի կարեւոր է, որ մարդու մոտ միջ այդ ձևավորված լինի եւ միջվետ այդ պատասխանատվության զգացումը էլ ավելի բարձր լինի, որ նմանատիպ իրավիճակներից խուսափենք։ Տեսանյութն արդեն պատրաստ էր, երբ տեղեկացանք Աբովյանցի տաք գլուխների քաջագործության մասին։ Մայիսի 22-ին այդ քաղաքում կրակոցներ են հնչել։ Հերմինե Բաղդասարյան, Զորաբ Քարամյան, Սուրանգյուն։ Կոտայքի մարզում ծեծկրտուքն ու կրակոցները եւ ոչ միայն թողարկման 3-րդ հատվածում։ Կապվեցի Արագածոտնի մեծն մարզպետ Սարգիս Սահակյանի հետ։ Ես վիճակն ես ոտքի։ Շամշան, դու հարուստների դասական թշնամին ես։ Տնաշենը երևի պրինիմալ վանն ու վիպիվալ չաշկու կոֆե։ Ինչ 45 րոպե, մի ժամ ու կես է։ Քո կյանքը քեզ նադայել արել։ Բա երեխեդ կար դրեցին, հայտնաբերեցին ծառերի վրա։ Հանեք նրան համազգեստի միջից ակեցած էր մեքենաների տրայնոյ տուլուպներով հայանքներ տալով խոչընդոտում են փրկարարների աշխատանքը։ Օ բանա, օտայքը գլուխ բարձացեց։ Փրկարարները որտեղից են հայտնաբերում գազաբալոնը։ Զրովեցի ողջ անձնակազմը տեղում մահացավ։ Կառավարության գործունեությունը գնահատվում է գործերով։ Երբ ձեռքբերումները նկատելի են, ապա հաջողությունների մի մասը բացատրվում է ծրագրային հիմնադրույթներում արտացոլվող կառավարության ռազմավարական եւ մարտավարական մոտեցումներով։ Այդպես, ժամանակին փառաբանվել է Մարշալի պլանը, որի շնորհիվ երկրորդ աշխարհամարտից հետո Գերմանիան հառնեց մոխիրներից։ Այդպես մատնացույց են անում Սինգապուրը եւ Արաբական Միացյալ Էմիրությունները, որոնց սրընթաց զարգացումները պայմանավորվում են ճշմարիտ սկզբունքներով եւ արդյունավետ կառավարմամբ։ Ասում են, թե կոռեկտ չէ Հայաստանը համեմատել տնտեսական հրաշքներ գործած երկրների հետ, թե Երևանը չի կարող դառնալ Բեռլին, Աբու Դաբի կամ Սինգապուր։ Սակայն պետք է հիշել, որ երկրորդ աշխարհամարտից հետո Գերմանիան ավերակ էր, իսկ գերմանացիները ստորացված։ Միացյալ Էմիրություններն ու Սինգապուրը 40-45 տարի առաջ անխնաշահագործվող գաղութներ էին։ Եվ ոչ ոք չէր հավատում, որ այդ երկրները կարող են պետություն դառնալ, առավել ևս զարգացած տնտեսությամբ։ Զարգացման այս բացառիկ օրինակներն ունեն մեկ պարադոքսալ ընդհանրություն։ Այդ երկրների զարգացման ծրագրերը կազմելիս արհամարվել են իրողությունները։ Այսինքն կազմել են առաջին հայացքից անհավատալի, անհավանական, ինչ-որ առումով ծիծաղելի ծրագրեր, որտեղ հաշվի չեն առնվել սոցիալ-հոգեբանական վախերը, սոցիալական հականորմերը, դառնապրած ավանդույթները եւ այլն։
Մեր քաղաքացիների շրջանում արմատավորված հականորմերը կասկածի տեղիք են տալիս, թե մեր երկրում զարգացման ծրագրեր չեն կարող իրականացվել, որովհետև խնամի, ծանոթ բարեկամությունն ու զոռբայությունը առաջընթացի անհրաժեշտ պայմաններն են, իսկ շքեղ ավտոմեքենա վարելը չինովնիկի պարծենալու բան։ Հայաստանի պարագայում տեսականորեն կարելի է կազմել այս իրողություններն արհամարհող զարգացման ծրագիր։ Այդպիսի մի ծրագիր է կազմել Գևորգ Էմինտերյանը, որը ներկայացնում է երազելը վնասակարչը պամֆլետում։ Յուրաքանչյուր նորմալ կառավարություն պետք է ունենա ծրագիր։ Այն շատ նման է մարդու ծննդյան վկայականին։ Ոչ ոք երբեք ծննդյան վկայական չի պահանջում, եւ անհրաժեշտության դեպքում գոնե մեր երկրում կարելի է փողով այն փոխել, բայց միևնույն է, բոլորն ունեն ծննդյան վկայական։ Այդպես էլ բոլոր կառավարություններն ունենում են ծրագիր։ Իհարկե, մենք մեր երկրի կառավարություններին հիշում ենք ոչ թե ծրագրերով, այլ առաջին դեմքերով կամ գոնե թևավոր խոսքերով եւ գների աճով ու դրան համապատասխան բարի կամ հիշաչար ուսունցով, բայց ամենայն հավանականությամբ բոլոր կառավարություններն էլ ունեցել են ինչ-որ ծրագիր։ Մի խոսքով, կառավարությունն ու ծրագիրը ոնց որ ձմեռպապն ու ձյունանուշը։ Если у вас план, мистер Фикс, если у меня план, если у меня план, что? Разумеется, у меня есть план. Չնայած պետք է խոստովանել, որ սեռով ու տարիքով պայմանավորված սովորաբար մարդիկ տարբեր ակնկալիքներ են ունենում ձմեռպապից ու ձյունանուշից, բայց ժամանակները փոխվում են ու զարգանում, կառավարությունների ծրագրերն էլ նրանց հետ։ Եթե 90-ականների սկզբին մի վարչապետ ասում էր, որ բոլոր հայերը պետք է խուճուճ լինեն, իսկ մյուսը հետո պնդում էր, թե բեխավոր, այժմ նման խնդիրներ գործադիր իշխանությունն իր առջև չի դնում։ Փոխարենը կառավարությունը օրինակ խոստանում է, որ երկարատև հրադադար կհաստատվի Հայաստանի գյուղերը գրոհած թրթուրների հետ, իսկ գայլերը ոչխարների վրա հարձակվելու փոխարեն կբավարարվեն հիպերմարկետներից գնված հացաբուլկեղենով։ Կառավարությունը երաշխավորում է, որ ամեն ինչ կանի հայ ազգին ավելի բոյով եւ քիչ մազոտ դարձնելու համար։ Հատուկ կետ կա արտագնա աշխատանքի մեկնող հայ տղամարդկանց մասին։ Ըստ այդմ գործադիրը խրախուսելու է շիկահեր տղամարդկանց բազմացումը, որ Ռուսաստաններում քիչ խնդիրներ առաջանան։ Իհարկե, որոշ խնդիրներ կառավարության ծրագիրը շրջանցում է, օրինակ Հայաստան-Հնդկաստան սահմանի բացումը։ Գործադիրի ծրագիրը խոստանում է, որ Հայաստանում օրվա որոշակի փուլեր պարզապես արգելվելու են, լինելու է միայն կեսօր եւ մի քիչ գիշեր։ Ինչու՞, որովհետեւ միայն կեսօրին ստվերներ չեն լինում։ Ասում են, որ որոշ նախարարներ նկատի ունենալով Հայաստանի եվրոասոցիացումը առաջարկել են, որ արևը ոչ թե մայր մտնի, այլ բարձրանա արևմուտքից։ Սակայն դեմերն ավելի շատ են եղել եւ որոշել են արևի ծագումը չներառել կառավարության ծրագրում։ Փոխարենը կառավարության ծրագիրը հաստատում է, որ պարտադիր, բայց ոչ պարտադրված հայոց լեռները միշտ բարձր պետք է լինեն, իսկ Սևանան լիճը ջինջ։ Գևորգ Էմինտերյան, Սուրանքն։ Երեխայի ճիշտ դաստիարակությունը ծնողների սրբազան պարտքն է։ Քիչ առաջ օրինակներ վերհիշեցին կապված պաշտոնյաների զավակների եւ հարազատների քաջագործությունների հետ, որոնք նորից վկայում են, որ ժամանակին դաստիարակության հարցում խնդիրներ են եղել եւ հետագայում արտացոլում ստացել։ Նման մի դեպք տեղի ունեցավ մայիսի 18-ին։ Շղթայական ավտովթար, բախվել էին Lexus-ը, Opel-ն ու Zreo-ը։ Եվ ուրեմն որն է խնդիրը։ Բանն այն է, որ ինչպես պնդել են ականատեսները, Lexus-ի ղեկին երեխա է եղել, մինչդեռ ճանապարհային ոստիկաններին ներկայացել է 46-ամյա ոման Հուսիկ Սեթրակյան եւ հայտնել, որ ղեկին ինքն է եղել։ Այնց նաեւ նման դեպքերն են երեխայի սխալ դաստիարակության հիմք դառնում։ Անկամ եթե այդ երեխան ծնողից շարունակ լսի բարու եւ չարի մասին բարոյախելատական քարոզներ, միևնույն է, այս դեպքը նրա մեջ սերմանելու է անպատժելիության զգացում։ Նա պատկերացնելու է, որ ուզած լուծման կարելի է հասնել նույնիսկ անթույլատրելի քայլերով։ Եթե հայրը ճանապարհային ոստիկաններին ասեր, թե սխալվել է, ներողություն հայցեր եւ ստանձներ կատարվածի պատասխանատվությունը, իրավիճակը այլ կլիներ։ Թեպետ հասկանում ենք, որ երեխային ղեկ վստահողը նման քայլի երբեք չի գնա։ Ոստիկանապետի Հանեք Համազգեստի միջից արտահայտությունը վաղուց թևավոր է դարձել, բնորոշելով արատավոր այն բարքերը, որոնք համակարգում դեռևս արմատախիլ չեն արվել։ Վկայությունը մայրաքաղաքում տեղի ունեցած մեկ այլ ավտովթարն է, որի մասնակից Mercedes-ը դեպքից հետո ճողոպրել է։ Օպերատիվ գործողությունների արդյունքում մեքենան հայտնաբերվել է Էրեբունի բժշկական կենտրոնի բակում։ Պարզվել է ճողոպրածը 34-ամյա Գոր Ալեքսանյանն է, որը գնացել էր բուժօգնություն ստանալու։ Սակայն մինչ այդ վթարի վայրում ճանապարհային ոստիկանների մոտեցել է կրկին Ալեքսանյան ազգանվամբ մի գնդապետ, ներկայացել որպես ոստիկանության նախկին աշխատակից եւ տարատեսակ ճշգրտող հարցերով փորձել է հասկանալ, թե ինչ տեղեկություն ունեն ոստիկանները։ Կարծում եմ, որ այս դեպքում եւս կարելի է ասել Հանեք նրան Համազգեստի միջից։
Շաբաթվա քրեական քրոնիկրոնը, դժբախտ պատահարներն ու ավտովթարները Գագիկ Շամշյանի, ինչ ցանես այն կհանձնես տեսանյութում։ Իսկականից կարկուտը ծեծած տեղն ա ծեծում։ Պատկերացրեք, մարդը իր ոտով Ռուսաստանից հետ ա գալիս Հայաստան, որ ընտանիքի կողքին լինի, թե ուրախության, թե տխրության ժամանակ։ Ինքն ա դառնում տխրության պատճառ։ Խոսքը Նորաշեն գյուղի բնակիչ Ամատունի Խաչատրյանի մասին է։ Ասա այ Ամատունի ջան, 1000 տարի քեզ պետք էր որ հետ գայր, հլա մի հատ էլ վարկ վերցներ, խելքից դուրս ոչխար առներ, որ դառնար գելերի փայ։ Կոդրված եղի ռեշոտկեն Երեստեղ են էսերը մարդը, անասուն է, 22 անասուն ես մարդիկ է տունը երկու հոգի, արդագնա աշխատանքի են գնում, գնացել են, նրանց մուտքը Ռուսաստանի դաշնություն արկելված է, եկ է վարկ են վերցրել մարդիկ անասունները, որպիսի անասունները շատացնեն պայեն ապրեն, այս վիճակն է այսօր տիրում։ Ընդհանուր առմամբ մայիսի 22-ի գիշերը 2-ից 4:30-ի սահմաններում գայլերը հոշոտել էին Ամատունում մայրացու 22 ոչխարների։ Այն մնացածին էլ անհապաղ մորթել էր պետք, քանի որ վիրավոր էին։ Լավ, Ամատունու բախտը թողնենք։ Պարզ զգացվեց, որ չունի։ Հիմա անդրադառնանք մի խնդրի, որը Ամատունու համար ոչ պակաս կարևոր է, քան սեփական բախտը։ Ով է այս խեղճ մարդուն փոխհատուցելու։ Նկարահանումների պահին կապվեցի Արագածոտնի մեծն մարզպետ Սարգիս Սահակյանի հետ, որը տղավարի ասեց, թե իրենց չափով կօգնեն։ Գարշա, որ ասեմ, այդպեսի միջոցներ են ձեռնարկված հատկացումների համար չկան այդպեսի բաներ, բայց փորձեմ միջով չափով դրամական աջակցություն տալ այդ ընտանիքին։ Թե որն է իրենց չափը, անպայման կհետևեմ, բայց խնդիրն այն է, որ այս գյուղը մշտապես ենթարկվում է գայլերի հարձակման, ու չի բացառվում, որ Ամատունու օրը իհարկե Աստված մի արածցե, էլի մարդիկ կարող են ընկնել։ Այդ հարցին մարզպետը պատրաստվել էր ու անմիջապես մատնանշեց այն փաստը, որ ոստիկանապետ Վլադիմիր Գասպարյանը մասխորհրդում գյուղացիներին խոստացել էր որսորդական հրացաններ բաժանել, բայց մինչև հիմա ձեն-ձուն չկա։ Գյուղացիները կատակում էին, որ երևի նիստի ժամանակ ոստիկանապետը մարզպետի սախատ ոտն է տրորել։ Բայց քեզ չասի չտաս։ Ինձ չէ, ընկերն աճարը, 3 հոտ մեջ բանավոր կեպով կարկադրեցիր։ Բաբոտը չսեղմեցի, որ չտաս։ Լսի դու գժվել ես։ Բայ ընկերն աճարը, բա դու չես իմանեմ, որ ես ոտը սաղատա, ես մեկը պտի սեղմի։ Ոնց էի մոռացել։ Չգիտեմ էլ, կապվեց ոստիկանության հետ, թե հեռախոսով հոգատար այրի տպավորություն էր ուզում թողնել, բայց եթե հանկարծ լրջագույն այս վտանգը չչեզոքացվի, գյուղացիները խոստացան իրենք չեզոքացնեն մարզպետարանի վայ չինովնիկներին։ Համաձայն եմ, խոստանում այդ գործընթացին ուրույն մասնակցություն ունենալ։ Գյուղացու գոյության միջոցներից մեկն է, ես անասուններն ես ողջարն եմ։ Դե պիտի պայեն որ սրա եկամուտը սա ծմերը պայեն այդ կան կիրագիրը վերահասրել են կեսօրն ան վիճակը ես։ Հիմա ես չեմ դուք եք, որ այս տեսանը դիտում եք ինչ եք մտածում, այ մարդ, այդ ոնց է ստացվում, որ նման օրը հիմնականում ընկնում են գոլդ համարանիշներով թանկարժեք նժույգներ վարող երիտասարդները։ Մազալու բանա, ու հենց բարձրաձայնում ես նման փաստերի մասին, սկսում են, թե Շամշյան դու հարուստների դասական թշնամին ես։ Այ մարդ, ով ա դեմ, որ դուք հալալ քրտինքով հարստանաք։ Չնայած դեռևս Օնորե դե Բալզակն էր ասել, որ յուրաքանչյուր մեծ կարողության հիմքում հանցագործությունն է ընկած։ Ասում եմ, կարող այս դեպքում էլ էր մեր Տերը զայրացել, ինչևէ դեպքը տեղի ունեցել մայիսի 20-ի արևածագին։ Դավիթաշեն 4-րդ թաղամասի բնակիչ 27-ամյա Հայկ Ղազարյանը արևահարված գլխով դեպի Կոմիտասի պողոտը ընթանալիս բախվում է բարեկամության հրապարակի նորակառույց կամրջին եւ գլխիվար շրջվելով մոտ 80 մետր սահում եւ հայտնվում է կամրջի վրա։ Կամ վիրավորներ Հարակից տարածքում ծառայություն կատարող հանձնակազմը շտապ մոտենա դեպքի վայր։ Սաղեջ, այս կամուրջը առանցեն էլ մի լայնք չունի։ Այդ տունը շինված Հայկի բախտը նենց է բերում, որ կամրջից կլղկոնցի տալու փոխարեն, ինչպես տեսնում եք, հարմարոտ տեղավորվում են նեղ տեղը։ Բախտը դեմից վազել է ու երևում է սրանց հարստության հիմքում տենց լուրջ հանցագործություն ընկած չի եղել։ Ղազարյանն ու նրա ուղևորուհին 22-ամյա Նարը Հարությունյանը մարմնական վնասվածքներով տեղափոխվել են Արմենիա բժշկական կենտրոն։ Անշուշտ, շուտապույտ ապաքինում ենք մաղթում վիրավորներին ու հուսով ենք ոստիկանությունը արդար քննություն կասկանցնի եւ կտեղեկացնի, թե արդյոք վարորդը սթափ է եղել։ Չի քաշում։ Բանը պիտի բանը։ Գորչիկը պիտի վերցնի։ Դու էլ ես գուշ։
Դու էլ զգուշ, տրոսից։ Բազմիցս ենք ներկայացրել դեպքեր, երբ ճանապարհային ոստիկանները իրենց անձնուրաց աշխատանքով շտկում են այս կամ այն վթարի հետևանքները։ Սակայն լինում են դեպքեր, երբ նրանց գործողությունները ընդհակառակը էլ ավելի են բորբոքում կրքերը։ Այդպես եղավ մայիսի 19-ին, երբ Թևոսյան փողոցում 26-ամյա Սևակ Ավետիսյանը Volkswagen-ով բախվեց Հիգեր Մակնիշի թիվ 22 երթուղին սպասարկող ավտոբուսին, որից հետո ճանապարհի բաժանարար հատուկ բազալտե բորդյուրին եւ գլխիվար շրջվեց։ Գազա թողում։ Չէ, բենզին է թողում։ Մի վեդրո ջուր լցեն վրեն էլի։ Խի ջուր չեն ուզում լցեն։ Հա, ապահովությանը ջուր լցեն վրեն։ Հիմա տրամաբանական հարց կառաջանա, բայց ճանապարհային ոստիկանները ինչ մեղք ունեն։ Տեսնում եք, հետևի պլանում մեքենաների ինչ կուտակումներ են։ Ասեմ, որ սա դեպքից մոտ 1 ժամ անց է, ու պատճառը ոչ թե մեր վարորդների հայկական հետաքրքրությունն է, այլ ճանապարհային ոստիկանության հետաքննիչի ուշացումը։ Տնաշենը երևի պրինիմալ վանն ու վիպիվալ չաշկու կոֆե։ Նույնիսկ ապայի ներկայացուցիչներն են դեպքի վայրում։ Ու նախ եւ առաջ այդ հետաքննիչը ինձ փուրը տվեց, որովհետեւ հետագայում հենց ասեմ, որ մեծն ապան կրկին ուխտի ականջում քնած էր, միանգամից դեմ են տալու հետաքննիչի ուշացման փաստը։ Ու հիմա ստիպված աշկերես 4-ը մանելու, ականջներս էլ կուլյոկ, որ ոչ միայն ֆիքսեմ ապաների, այլև հետաքննիչների ժամանակին ներկայանալու փաստը։ Ինչ վերաբերում է այս վթարին, ապա բարեբախտաբար զոհեր եւ վիրավորներ չկային։ 45 րոպե։ Ինչ 45 րոպե, մի ժամ ու կես է, ասպա 45 րոպե, մի ժամ ու կես է, ինչ 45 րոպե։ Առաջինացը դեպքի վայրում էին նոր մոտեցել։ Ոնց է եղել դեպքը, որ կողմից եկեք։ 25 րոպե առաջ։ Մարդ ինչքան պիտի աղմախ լինի, որ երեխային վստահի մեքենայի ղեկը, այն էլ խիստ երթևեկության պայմաններում։ Լավ, ասենք քո կյանքը քեզ նադայել արել, բա երեխեդ ինչ մեղք ունի, կամ վաղը մյուս օրը եթե կներեք արտահայտությանս համար, հաբրգած մեծանա, ում ես մեղադրելու այդ ժամանակ։ Մելքումով փողոցում շղթայական ավտովթար էր։ Բախվել են Lexus-ը, Opel-ն ու 07-ը, ինչի հետևանքով 2 հոգի մարմնական վնասվածքներով տեղափոխվեցին հիվանդանոց։ Կար դրեցին։ Պայման ոնց ես։ Գնատուն։ Հենց ասա դեպքի վայր, առաջինը ինչ հավաքվածները հայտնեցին դա այն էր, որ Lexus-ի ղեկին երեխա է եղել, եւ ամենավերջին խոսքերով հիշատակում էին ծնողներին, սակայն քիչ անց ժամանեց ոմն Հուսիկ Սեթրակյան եւ սկսեց տարատեսակ ուշունքներ ու երթուներ ուտել, որ ղեկին եղել է ինքը։ Անմեղության կանխավարկածը հաշվի առնելով կասեմ, որ եթե նա սուտ էր խոսում, ապա գոնե լավ եղավ, որ դեպքի վայրում երեխան չկար, այլապես մեջը կարմատավորվեր, որ կարելի է զանցան գործել ու սուտի երթումներով պրծնել։ Ուտես մի 10 տարի հետո նա կհայտնվեր նոր ֆոտոլարագրողների խցիկների առջև եւ կսկսի արդարանալ, թե հորս արև, մորս արև, ես մեղավոր չեմ, այսինքն պատրաստի պատգամավոր կլինի։ Հետո էլ ասում ենք, թե ոնց է արմատավորվում հորի բարքերը։ Հիմա ասեք, թե ինչ տարբերություն կա Կովկասի գերուի ֆիլմի այս դրվագի եւ Լոռու մարզում տեղի ունեցածի միջև։ Հավատացեք, որ ոչ մի տարբերություն էլ չկա, չնայած որ չունենք տեղի ունեցածի դոկումենտալ վերծանումը։ Մի իսկական շուրիկ էլ Ալավերդու բնակիչ 33-ամյա Արտեմ Կարապետյանն էր, որի Նիվան ապշած փրկարարներն ու ճանապարհային ոստիկանները հայտնաբերեցին ծառերի վրա։ Այս դեպքից հետո հասկացա, որ շուրիկը ոչ թե միայն անվանում է, այլ կենսակերպ, դրանից բխող բոլոր ատրիբուտներով, այսինքն էությամբ ձախորդ են, բայց բախտները դեմից վազում է։ Դե հիմա տեսնում եք, թե ինչ պայմաններում են դուրս բերում Նիվան։ Արի ու տես, որ բարեբախտաբար ոչ շուրիկ Արտեմ Կարապետյանի, ոչ էլ նրա կնոջն ու 2 երեխաների կյանքին վտանգ չի սպառնում։ Քիչ էր մնում մոռանալ, Արտեմը աշխատում է Ագբա Կրեդիտ Ագրիկոլ բանկի Ալավերդու մասնաճյուղում որպես կառավարիչ։ Հիմա դիմում եմ նրա կլիենտներին։ Այս մարդը խսմաթով է, արխային մոտից կարող եք վարկ վերցնել, հաստատ վերադարձնող եք։ Էլ չասած, որ մարման ժամանակ կարող է վարկային տոկոսադրույքն էլ իջնի։ Բախտ է, բախտ։ Ինձ մոտ էլ է մինչև հիմա տպավորվել ոստիկանապետ Վլադիմիր Գասպարյանի հանեք նրան համազգեստի միջից արտահայտությունը, որը նվիրվում էր բոլոր այն ոստիկաններին, ովքեր ապօրինությունները կանխելու փոխարեն իրենք են դրանք թույլ տալիս։ Եվ ուրեմն Դավիթ Բեկի պողոտայից Opel Astra Մակնիշի վթարի ենթարկված մեքենայի միջից մարմնական վնասվածքներով հիվանդանոց են տեղափոխվում վարորդն ու 2 ուղևորները։
Վթարի վայրում ականատեսները պատմում են, որ մեկ այլ մեքենա էր բախվել Opel-ին եւ դեպքի վայրից ճողոպրել։ Ժամանած քննիչ Դավիթ Մարտիրոսյանը հայտնեց, որ ոստիկանությունը պարզում է Opel-ին հարվածած ավտոմեքենայի մակնիչն ու վարորդի ինքնությունը եւ չի բացառում, որ վարորդը մեկնած լինի հիվանդանոց։ Այդպես էլ եղավ։ Մոտ 2 ժամ անց օպերատիվ տեղեկություն ստացան, որ Opel-ին հարվածել է Mercedes ML մակնիչի ավտոմեքենան եւ այն տեսել են Խաղաղ Դոնի փողոցում։ Նույն պահին քննիչի հանձնարարականով ճանապարհային ոստիկանության օպերատիվ կառավարման կենտրոնի աշխատակիցները ձեռնարկելով օպերատիվ գործողություններ Mercedes-ը, առջևի մասը եւ դիմապակին վթարված վիճակում հայտնաբերեցին Էրեբունի հիվանդանոցի բակում։ Օգնության դիմացը 34-ամյա Գոր Ալեքսանյանն էր։ Իսկ հիմա ամենակարևորը դեպքի վայրում քննիչին է մոտենում ոստիկանության գնդապետ Ալեքսանյանը ու սկսում մուղղամով հարցուփորձ անել, հասկանալու թե ինչից է տեղյակ քննիչը, նախապես հայտարարելով, որ ինքը վթարի հետ կապ չունի եւ հարցերը տալիս է հետաքրքրությունից դրդված։ Ավել պակաս հարցերը կասկածի տեղիք են տալիս ու երբ պարզվում է, որ սրա ազգանունն էլ է Ալեքսանյան, ամեն ինչ կարծես իր տեղն է ընկնում։ Գիտեք էլի ում օրն է 40 օր ու հիմա դրան հաստատ համազգեստի միջից կհանեն։ Առասարակ այս շաբաթը հագեցած էր մեքենաների տրայնոյ տուլուպներով կամ դվայնոյ աքսելներով։ Ամեն 3-4 վթարի վայր ժամանելով մեքենաներից մեկը հայտնաբերում էի կամ կողաշրջված կամ գլխիվայր շրջված։ Ընդ որում մեծամասնությունը վթարից հետո կամ առաջ կամ բորձուններին կամ էլ երկաթբետոնե արգելապատրիչների հետ էին ողջագուրվում։ Երևան Աշտարակ ավտոճանապարհի Պրոշյան գյուղի վարչական տարածքում տեղի ունեցածը ամբողջությամբ տեղավորվում է այս համատեքստում։ Գոլդոտ համարներով դեպի Աշտարակ ընթանալիս դուրս է եկել ճանապարհի երթևեկելի գոտուց, բախվել երկաթբետոնե արգելապատնեչներին եւ մոտ 30 մետր գլխիվայր շրջվելով հայտնվել դաշտամիջյան հատվածում։ 42-ամյա Արթուր Գրիգորյանին մեքենայից դուրս էին բերել քաղաքացիները, որոնք փրկարարների օգնությամբ ու օպերատիվորեն դեպքի վայր ժամանած շտաբօգնության բրիգադի միջոցով նրան տեղափոխել են հիվանդանոց։ Թերևս ավելորդ չլինի հերթական անգամ հիշեցնել, որ պարտադիր չէ տանջել գազի սեղմակը եւ որ արագ քշում են միայն այն դեպքում, երբ կյանքին վտանգ է սպառում։ Իսկ ականատեսները նման վտանգ չեն զգացել, զգոն եղեք։ Վերադառնանք Մայրաքաղաքի Կիևյան փողոց, որտեղ վերջին ժամանակահատվածում վթարների պակաս չի նկատում։ Այս դեպքը տեղի ունեցավ կեսգիշերից փոքր ինչ անց, որում բախվեցին Պաջերոն ու 21014-ը, ու կրկին պատճառը խմացությունն էր։ Այս անգամ կոկոնը տաքացրել էր Պաջերոյի վարորդ, 34-ամյա դժվար կարդացվող ազգանուն ունեցող Շահ Վալադյան Ալենը։ Հենց նրա պատճառով էր, որ այս մեքենայի ուղևորուին 37-ամյա Հասմիկ Բադալյանին մի կերպ փեսան ու փրկարանները դուրս բերեցին մեքենայից, ու շտաբօգնությունը տեղափոխեց հիվանդանոց։ Իսկ հիմա մեր որոշ երիտասարդների պերճանքի եւ թշվառության մասին։ Մինչ քննիչի հանձնարարականով Շահվալադյանը ենթարկվում էր բժշկական փորձաքննության եւ պարզվելու էր, որ հարբած է եղել, մի քանի ճիվաղ հայանքներ տալով խոչընդոտում են փրկարարների աշխատանքը։ Այ անդաստիրակներ, փրկարարները ինչ կապ ունեն, որ լափարոշ արտակնոց հիշեցնող բերանները բացում եք ու ապր-ցպր դուրս տալիս։ Բա այդքան դուխով տղա եք, ինչի կակ շտիկ թրակ, երբ տեսակ, որ ձեր ղզիկությունը անմահացնում եմ, այ կոնչիտաներ։ Դեպքի վայրում մի քանի խելքը գլխին ջայլներ կային, որոնք զայրացած նշում են, թե դեարի ու փրկարար նման ճիվաղների համար ձնին, անձրևին, կարկուտին ու շոքին աշխատի։ Չեն մարել դեռ վերնիսաժի հարևանությամբ հնչած կրակոցների շուրջ գրքերը, մեկ էլ օ բանա, կոտայքը գլուխ բարձացեց, ու կրկին նույն ձեռագիրը, ծես կրթուկ, հետո կրակոցներ։ Լրիվ Սիցիլիա ենք դարել, ով հասնում խփում է, բա լավ, էս բեսպրիզելին ով եւ երբ է վերջ տալու, հարց, որ ամենևին էլ հռետորական չէ, օր առաջ պատասխանի է սպասում։ Ոստիկանության կոտայքի մարզային վարչություն ազանգ է ստացվում, որ Բալաովիտ գյուղից դեպի Աբովյան քաղաք մտող ճանապարհահատվածի Աբովյան քաղաքի անունը կրող քարե ցուցանակի հարևանությամբ գործող բենզինալցակայանում տեղի է ունեցել ծեսկրտուկ, որի ժամանակ հնչել են կրակոցներ։ Անմիջապես ժամանում են ոստիկանները, մարզի ոստիկանապետով, քննչականի պետով ու հանդիպում հետևյալ տեսարանին։
Դեպքի վայրում հայտնաբերվում է նաև Mitsubishi Pajero մակնիշի ավտոմեքենա, որը ժամանակ փորփորելուց հետո հաջողվում է գտնել նաև Մակարով տեսակի ատրճանակի Predahranitsel-ը։ Դեպքի վայրում հավաքվածները նշում են, որ ծեծկրտուքից առաջ արտասահմանյան մակնիշի ավտոմեքենայով ինչ որ անձիկ մոտեցել են բենզալցակայանին, ծեծի ենթարկել 2 հոգու, որից հետո դիմել են փախուսի։ Եվ ահա նույն օրը ոստիկանությանը հաջողվում է պարզել եղելությունը։ Ըստ այդմ կենցաղային հարցերի շուրջ վիճաբանել են 29-ամյա Մաթեոս Կարապետյանը, 28-ամյա Էդվին Թաթևոսյանը եւ 34-ամյա Վարդան Հարությունյանը, ինչի ընթացքում էլ Էդվինը օպերատիվորեն իր մոտ պահվող ատրճանակից մի քանի կրակոց է արձակում։ Բացատրական աշխատանքների արդյունքում Կարապետյանը եւ Թաթևոսյանը ինքնակամ ներկայացել են ոստիկանություն ու տեղում քննիչի որոշմամբ ձերբակալվել։ Որոշ տեղեկություններով սրանցից երկուսը Գագիկ Ծառուկյանի մորաքրոջ թոռներն են։ Պատմեմ անցած շաբաթվա ողբերգական վթարի մասին, որը 2 մարդու կյանք խլեց, ու կրկին պատճառը ոչ սթափ վիճակում մեքենա վարելն էր։ Մայիսի 18-ին Երևանի բնակիչ 48-ամյա Ազատ Հակոբյանը Opel Zafira մեքենայով դեպի Երևան ընթանալիս Խաղսի գյուղի վարչական տարածքում դուրս է գալիս երթևեկելի գոտուց, բախվում երկաթբետոնե արգելապատնեշին, արմատախիլ անում ծառը եւ կողաշրջվելով մոտ 50 մետր հայտնվում ձորակում։ Շտապ մոտենում եք, տեղի ունեցել խոշոր ավտովթար, որտեղ կան զոհեր եւ վիրավորներ եւ ապահովում եք շտապօգնության եւ փրկարարների աշխատանքները։ Վարորդը եւ ուղևորներից մեկը Երևանի բնակիչ 30-ամյա Գևորգ Գալստյանը հիվանդանոցում մահանում են, իսկ 3 հոգի մարմնական վնասվածքներով տեղափոխվում են հիվանդանոց։ Այժմ տեսնում եք, թե անձրևային այդ եղանակին ինչպես են մետաղի ջարդոնի վերացած մեքենան դուրս բերում ձորից, իսկ մինչ այդ փրկարարները որտեղից են հայտնաբերում գազաբալոնը։ Լսի լավա չի պայթել է բալոնը։ Հերո, Ալեքսանդր ջան, հերո։ Մեքենայի շուրջ եւ մեքենայի մեջ թափված են կերուխումի անհրաժեշտ պարագաներ, ինչը նշանակում է, որ վերադառնում են հենց կերուխումից։ Արդեն որերորդ անգամ ենք ֆիքսում դեպքեր, երբ ուրախությունը վերածվում է տխրության։ Քանի անգամ դեռ պետք է ֆիքսենք, որ հասկանան, խմած չի կարելի ղեկին նստել, ու դեռ քանի ընտանիք պետք է որփանա, որ նման դեպքերի քանակը նվազի։ Միևնույն է, ձայն բարբարո հանապատի։ Պերդեն ապրավ պերդեն։ Ախպեր հետևիցս։ Տեսանյութն արդեն պատրաստ էր, երբ տեղեկացան Գյումրիում տեղի ունեցած խոշոր ու ողբերգական ավտովթարի մասին, որի պատճառը կրկին ոչ սթափ վիճակում ավտոմեքենա վարելն է եղել։ Պարզապես զարմանալ կարելի է, թե ինչպես են որոշները առավոտ կանուխ հասցնում խմեն։ Խոսքս նախ եւ առաջ ուղղում եմ Գյումրիի Աղյուսի փողոցի բնակիչ 24-ամյա Հովանես Ալեքսանյանին։ Հենց այդ հարբած, աննորմալի, ինչ ասես, բացիլի պատճառով, որը նաև դիսկոտեկի տնօրեն է, ըստ գյումրեցիների պատմածի, մահացավ 3 մարդ։ Ահա որ էր ժողովուրդ ջան, այդ Ալեքսանյանը Մերսեդեսով բախվել էր 06-ին, որում բացի վարորդից 54-ամյա Անդրանիկ Այվազյանից գտնվել է եւս 2 ուղևոր։ 06-ի ողջ անձնակազմը տեղում մահացավ։ Տղեկ լես կոմ էլի։ Չեմ ուզում նախաքննությունից առաջ ընկնել, բայց տրամաբանությունը հուշում է, որ Ալեքսանյանը իր դիսկոտեկում անցկացրել է ողջ գիշեր եւ այդ ընթացքում էլ հասցրել կոկոնը տաքացնել։ Ո՞վ ոնց է վիճակը թիմա։ Չես ուզում բժիշկները մի հատ նայեն։ Չես ուզում բժիշկները մի հատ նայեն։ Ասել է, թե անքուն գիշերն ու սպիրտի անհրաժեշտ դոզան են 3 ընտանիքների դժբախտացման պատճառը։ Մեկնաբանությունները ավելորդ են։ Մի գերազանցեք արագությունը, հակառակ դեպքում։ Գիտես ինչ ասես, ընտանիքներ են որփան։ Գարնիկ շամ ջանք։ Եվ վերջում նշեմ, որ հաջորդ կիրակի հունիսի 1-ին ժամը 21:30-ին Սուրանկյան հատուկ դեպքեր նախագծում ներկայացնելու ենք Նայրիտ գործանում խոշոր հրդեհի հետ կապված ողջ եղելությունը։ Հիշեցնեմ, որ զոհվեց 4 մարդ։ Նշեմ նաև, որ Սուրանկյունից անմիջապես հետո Էվոլյուցիա հաղորդաշարի հյուրն է Հովիկ Աբրահամյանը։ Այսքանը, հանուն արդարության պայքարենք մինչև վերջ եւ բոլոր գործերում հիշենք վերջի մասին։
Կհանդիպենք հունիսի 1-ին ժամը 22-ին։ Լույս եւ հոգու ջերմություն բոլորիս։